Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Ողջունում եմ բոլորին, սա լրատվական ռադիոյի հաղինակների եւ բաժանորդների ակումբի հերթական քննարկում հավաքն է։ 4-րդ թվում։ Շնորհակալություն բոլոր ներկաներին, որ այսօր այստեղ եք։ Ես ներկայացնում եմ Բանախոստոյն, չնայած կարծում եմ, որ մեր բաժանորդներ մշտական ռադիոլուսողնեն ու ռադիոդիտողները բոլորին ճանաչում են Արապապյան ը զրատական ռադիոյм հերարցակ փոխ մոդուս վիվենդի հաղորդաշարի հեղինակ արտակարգ եւ լիազոր դեսպան առմանանավասարդյան եւ կիսալուստի մարյամուտ հաղորդաշարի հեղինակ տիրան լոխմագյոզյանը այսօր խոսելու են քնարկումը հետեւյալ թեմայով են նոր ոսմանիզմը եւ հայաստանը փորձենք հասկանալ ตุրքիայի այսօրվա քաղաքականությունը այդ մեծ թուրանի գաղապարախոցությունը եւ այսօր հայաստանի անելիքները այն ինչ որ մենք պետք է անենք եդրա դեմոկրատության համար շնորհակալություն ենք հայտնում նաեւ դորսին մեծ այստեղ յուրուն կարել համար կխնդրենք բոնախոսների նախաբան տալes թեմայի վերաբերյալ իրենց խոսքը ասել, որից հետո արդեն կանցնենք հարցերին ու քննարկումներին։ Եվ ես մեկ անգամ շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք կարծում եմ այսօր շատ հետաքրքիր երկու ժամ է սպասվում։ Պարոն Պապյան, խնդրեմ Ձեր խոսքը Ձեր նախաբանը այս թեմայով։ Ես կարծում եմ, որ տարածաշրջանը մեծագույն փոփոխությունների նախաշեմին է կանգնած։ Այնպիսի փոփոխություններ, ինչ որ 90-ականների սկզբին տեղի ունեցավ Բալկաններում հիմա մենք տեսնում ենք երկրորդ փուլով կարծում եմ միջին արևելքում դա պիտի լինի։ Բնականաբար սա մի գործընթաց է, որտեղ երկրները եւ կարող են շահող դուրս գալ եւ կարող են կործանել։ Թուրքիան մեծ հավակնություններ ունի։ Հիմա տերմինաբանությանը դեր կանդրադառնանք դա նեո-ոսմանիզմ թե պանթյուրկիզմ եւ այլն որովհետեւ ըստի սա ավելի շատ երկրորդն է պանթյուրկիզմն է որովհետեւ նեո-ոսմանիզմ ասածով մենք պիտի հասկանանք նախքին ոսմանյան կայսրության վրա Թուրքիայի հանրապետության ազդեցության հյորացումը կամ մինչևի սկցումը իսկ հիմա տեսնենք որ Թուրքիան դրանից ա, անդին է գնում այսինքն եւ Կովկասը եւ Միջին Ասիան եւ Ռուսաստանի Թուրքալեզու ժողովրդներ سان երբեւե Օսմանյան կասցության մաս չեն եղը, հետեւաբար նեոօսմանիզմի տակ չեն։ Թեև դե, եթե մենք դիտարկում ենք օրինակ Հյուսիսային Աֆրիկան, Լիբիան քաղաքականությունը, դա որոշակի Օսմանյան ժառանգության նկատմամբ հավակնությունների ցուցաբերում է, ինչպես նաեւ Սիրիայում ապագան ցույց կտամ, եկեք դեր կքննարկենք, ինչ արդյունքներ սա կլինի։ Մի բան ինձ համար գոնե հստակ է, որ տարածաշրջանը, ասենք, arachica տասնամյակը կվերչացնի ոչ այս ձևով եւ ոչ այս սահմաններով, ինչ որ հիմա մուտք է գործել։ Առաջում այսքանը։ Համեցեք, բարոն։ Շնորհակալություն։ Ա նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել 106 եւ քես հaiti radio kayanin vor ais kazmagerpel e ayn arumov vor aisor irok ais hartsə vor drvats e usumnasirutyan kentronum mer shat karəvor e yev arachnayin e yeskasayi dominantayin e aisinkən neosnamizm turkakan khagakakanutyuna vorə turkian varume ais tarazashorchanum հասարակապես նկատի ուննալով վերջին երาดարցությունները, որի մասին արդեն մտავորապես ասաց իմ Սիրելի Ինկեր Պապյանը, մեզ ստիպում են շատ ուրախությամբ շադ, հետևել թե ինչ է կատարվում տարածաշրջանում։ Եվ և, և որտեղ ենք մենք գտնվում այդ գործընթացների, գործընթացների, այսպես ասած, շրջանակներում։ Խնդիրը նրանում է, որ այդ եզրը որ դուք վերծրել եք նեոօսլամիզմ իրոք ոսմանիզմ իրոք շատ հետաքրայան առումով որ ես կարծում եմ կատարվում է այստեղ տեղի ունենում եզրերի ինչ որ խառնում պանթուրքիզմ պան պանթուրքիզմ պան պանիսլամիզմ պան թե նեոօսլամիզմ մեծ թուրան եւ այլն Հիմա, տեսեք, քանի որ սա Սերևութին վերջին շրջանում ռեանիմացիայի վեան, ընդարկել այս տերմինը եւ այս հասկացողությունը Դավիթ ողլուն պետք է պետք է վերադառնալ կոնեմի 10 տարի հետ գնալ եւ տեսնել, թե նա ինչ նկատի ուներ։ Ես վերջերս հանդիպեցի իր իր ուղիտի մի շողություն էր դա, թե պարզապես նա դա քաղաքանության մեջ օգտագործել բայց սա իր խոսքերն է ասում եմ երբ որ ես հանդիպեցի որ երրորդ անգամ չգիտեմ քլինտոնին քրինտոնը արսեց ի՞նչ է կուզում ตุրքիան ի՞նչ է ուզում ասում եմ ես ասացի վերցնե կարկինը ցիրկուլը հա եւ շրջագից անենք շրջագից ուրեմն գցենք շրջագից 1000 1000 կիլոմետր դրամագծով Ասում եմ լավ։ Կանի երկրերի այնտեղ, ուրեմն, հայտնվում 22։ Ասում եմ, իսկ եթե 3000-ը վերցնենք, ստացվում է 70։ -ու, Ուրեմն, ասում եմ, Թուրքիան այդ բոլոր երկրների նկատմամբ ունի ունի խնդիրներ, այսինքն նվաճելու կամ ա, այնտեղ էքսպանսիա ընդཐարկելու մասին է խոսքը։ Հիմա տեսեք, եթե, եթե սա իր նյու օսլամիզմն է, նյու օ, Օսմանական քաղաքականությունն է։ Ուրեմն սա նույնն է, ինչ որ Թուրքիայի ամբողջ քաղաքականությունը, ինչպես ես եմ հասկանում, ա, ագրեսիվ եւ եւ նվաճողական, էք առանձին կանդրադառնամ, քանի որ Դավիթը ինք ցանցարած մոտավորապես արտակին քաղաքականության մասին խոսել։ Ես առանձին-առանձին ուղությունները, վեկտորները կփորձեմ բացատրել։ Գոնե 3-4-ը։ Շնորհակալություն։ Ես ողջունում եմ բոլորին, ով այստեղ հավաքվել ենք շնորհակալություն դրատական ռադիոյին որ այս թեմային անդրադառնում ենք, որովհետև Հայաստանի համար կարելի ասել ամենակարևոր խնդիրներից մեկն է, հակառակ որ վերջին դարներին կամ վերջին տասնամյակներին Հայաստանում բազմաթիվ մասնակետների կողմից անդեսվում էր դուրանիզմի գաղափարախոսությունը եւ դուրանիզմի ոդանկը եւ այն կարծիքներ իշխում որ Թուրքիան արդեն մොරացել է Դրավանսին, այդ դուրանիզմը այլևս գոյություն չունի։ Հասկան։ Եթե այսօրվա ինտերնետային ժամանակաշրջանում մտնեք թուրքական ցայթերը, բեդական ցայթերը, արտկորսնախարությունը օրինակ, այնտեղ կտեսնեք, որ તુրանիզմ այնտեղ շատ լավ արդա զոլված է եւ թուրքերը ոչ էլ այսօր էլ չեմ մորածած ընդհանրակա աշխատում են այդ ուղությամբ եւ դա վերջնանպատակ է թուրքերի համար միշտ եղել եւ այսօր էլ կա second այսօր Էրդուանի այդ միասին տեսնում ենք մի նոր գաղափարախոսություն եւ եթե նեո-օսմանիզմ ասենք, ես այնտեղ ավելի քիչ հասկանում եմ Օսմանյան կայսրության ռենեսանս, այլ նոր օսմանիզմ, այսինքն Օսմանյան կայսրություն պլյուս դուրանիզմ։ Այդ պատճառով էլ այդպես եթե նայենք, կտեսնենք որ թուրքական աշխարը, թուրանական աշխարը, որը ցկվում է ինչեվ Չինաստանի սահմանները, նաև կը մտնի կամ մտնում է կոնե գաղափարական արոմով Էրդուանի մտա հորիզոնի այդ մտածած այդ նոր ոսմանյան գեսրութիան սահմանների մեջը։ Իս շատ հետաքրեր, պարոն Հովսարտյանի ասած որ 70 ազ կը մտնում այնտեղ, այո, այդ 70-ը կամ ավելի շատ 72-ը այդ տիպը միշտ է մի եղել Թուրքիայում 77 էր ասել եթեի շուտ։ Ամեն բարակային այդ 70-ի այդ տիպը Օսմանյան գաստրուտիոնից եկած տիպ է, որը ասվում է որ Օսմանյան գաստրուտիոնում ապրում են 72 ու կես ազգեր։ Իսկ դա ի՞նչ է, կես օվեն, կես ցիգաններն են քանդյունները որոն, որոնք որոնք որպես աշխ 100% չեն ընդունում, քես աշք ընդունվում 72 սուքես ազգուտյոն։ Այդպես էլ այդ, այդ ժարագությունը անցավ Թուրքիային, որը դարձրեցին մի աշք կամ փորձում են դարձնել ոչ է այսօր։ Շնորհակալություն։ Մենք նախապես հարցեր ունենք հավաքագրված, եթե դեմ չեք այս հարցերից սկսենք։ Առաջին հարցը վերաբերում է հակաթուրքական դաշինքին, որը հիմա ձևավորվում է աշխարհում։ Իսպես է հնչում, ձեր կարծիքով Հայաստանի Հանրապետության հակաթուրքական դաշինքներին, օրինակ Ֆրանսիա, Կիպրոս, Սունաստան, Եգիպտոս չմասնակցել ինչով է պայմանավորված, արդյոք բարթույթ է կամ ող գուցե օտար երկրյա վետո կա դրաց, իսկ հնարավոր է այնուամենայնիվ մասնակցություն կա, բայց ոչ բացահայտ։ Արտակին քաղաքական մաս Ես կցանկանայի պարզապես լրացման կարգով ասել, որ Դավիթ Թողլուի մշակած այդ տեսությունը ըստ երևույթին ես միանգամայն համաձայն եմ։ Միայն ասել նեո-իսլամի, նեո-օսլամիզմ, ես կարծում եմ, դա նշանակում է փոկրացնել խնդրի, խնդրի ուրեմն սահմանները։ Ըստ երևույթին Էրդողանի քաղաքականությունը էկլեկտիկ նրավարած քաղաքականությունը այսօր իrmեջ ներառում է բոլոր այն թրքական արտահայտությունները կամ երևույթները, որին մենք ծանոթ ենք։ Դա լինի Թուրան, դա լինի պանթուրքիզմ, դա լինի նեո-օսլամիզմ։ Բայց ես կարծում եմ, որ այստեղ մի ուրիշ բան է կատարվում, որին մենք պետք է անպայմանորեն ուշադրություն դարձնենք։ Հիմա վերջերս շատ նոր մասնագետներ առաջ են հաշվում այն գաղափարը, որ աշխարհում առաջանում, առաջանում է երեք-երեք ինպերիա։ 3 ուրեմն կայսրություն։ Սա կոչվում է կայսրության վերադարձ։ Դա բորելն է առաջին հերթին իր խնմբով խոսել այդ մասին եվրոմիության շրջանակներում եւ 3 կայսրություն, որոնցից մեկը Չինաստանն է, ըստ այդ ուրեմն վերլուզության երկրորդը դա, դա Ռուսաստանն է եւ երրորդը Թուրքիան է։ Այս երկուտին Թուրքիան ոչ թե այնտեղ նյու-իսլամիզմ կամ բանչուրքիզմ Ալինա Իրմեջ ներառում է այնպիսի գաղափարներ, որ այսօր համապատասխանում է նոր աշխարակերտին եւ աշխարհակաղակական այն գործընթացներին, որ ընթանում է մանավանդ կորոնավիրուսի պայմաններում, որ նա բացարձակապես ըստ երևույթին եւ նույնիսկ ասում են ռեալ քաղաքական, ես չգիտեմ որքանով է նա ռեալ քաղաքական զբաղվում, բայց այն որ նա տարածվում է մեդուզայի նման բոլոր օղություններով եւ դժբախտաբար նաեւ մենք ենք ընկնում այդ ուրեմն ցանցի մեջ կոպիտ ասած, հա? Սա այսօրվա թուրքական քաղաքականություն է, բայց քանի որ դուք հարցը բարձրացրել եք բլոկային քաղաքականությունը Ես չեմ այս բաժանորդները։ Դե բաժանորդները, հա, ես ասեմ, սա շատ կարևոր թեմա է, ես չգիտեմ արդյոք արտակին գործերի նախարարությունը այդպես դուք գիտեք ես ինչքան եմ քննադատում իրենց, բայց ես չգիտեմ նրանք արդյոք այդքան կտրուկ երբով հրաժարվում են, որովհետև բարձրացնում են, որ պետք է միանալ այդ շարժմանը, որ այսօր գոյություն ունի հիմնականում միջկրական ծովի հaraf հարավ, հarafային հավազանում Եթե այս առիթը ես չեմ ուզում ման մանրամասությունների մեջ մտնել։ Եթե այս պահը մենք բաց թողեցինք, նշանակում է մեր արտաքին քաղաքականությունը ընդհանրապես գոյություն չունի եւ մենք իրավունք չունենք ունենալու դիվանագիտություն։ Որտեղ սա այն պահն է, սա այն շանսն է, որ մենք անպայմանորեն պետք է օգտագործենք, չնայած ելօկ մարտի կա, որոնք ասում են Թուրքիայի այդ, այդ ճարժը, կոպիտ ասած քյալլատալ Նրանք այսպես են, նրանք այնպես են, բայց ես կարծում եմ, որ սա ամենահարմար պահն է, որ մենք պետք է կարողանանք զարգացնել բլոկային դիվանագիտություն, որը առ այսօր ինձ մոտ ընդհանրապես գոյություն չունեցել։ Ես այստեղ մի բան պարզապես ակվելացնեի, ես գիտեմ, որ իմ օպոնենտները շատ են այդ հարցով, այստեղ մի երկիր կա, կարևոր երկիր, որը նույնպես նկարտումներ ունի ամենայն դեպս հակաթուրքական քաղաքականության ուրեմն հողի վրա նկարտումներ ունի միանալու այս շարժմանը, այս բլոկային քաղաքականությանը, դա Իսրայելն է եւ իմ խորին համոզմամբ մենք պետք է նույնպես առithից օգուտ քաղենք եւ անպայմանորեն, անպայմանորեն այս խնդրում հակաթրքական քաղաքականության կօպիտ ասած ֆրոնտում մենք պետք է համագործակցենք ճանապարներ գտնենք եւ եզեր գտնենք իսرائیլի հետ համագործակցելու եւ սա կլինի այն ուղություններից մեկը, որ մենք партավոր ենք իսرائیլի հետ զարգացնելու։ Ես նկատի ունեմ, նաեւ մեր տարածաշրջանը, այնտեղ, ուրեմն, քաղաքականությունը Իրանի հետ, քաղաքականությունը, ուրեմն, Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ եւ այլն։ Ես չգիտեմ որքանով պատասխանելու ձեր հարցին, որքանով դա ռեալ է այսօր ստեղծել նման բլոկ, որովհետև հենց Եվրոպայի ներսում, Եվրամիության ներսում դժբախտաբար չկա միասնականություն այս հարցի շուրջը։ Դեսեք, եթե Մակրոնը համառ կերպով եւ եւ այսպես ասես մարտականորեն փորձում է Նույնիսկ սпарնալով, որ կարմիր գիծը չանցնեք եւ այլն եւ այլն, այլ, չնայած նա մի երկու օր առաջ մի փոքր արդեն հանջողական արտահայտություններ ունեցավ բանակցել եւ այլն, այստեղ Գերմանիայի խնդիրը կա, որը ոչ մի կերպ Գերմանիայի վրա ես կարծում եմ այս հարցում հույս դնել այդ բլոկի մասնակիցները, բնականաբար, նաեւ Հայաստանը հստ երևույթին կլինի israelություն չնայած երդողանը գիտեք իր ոչ դիվանագիտական լեզվով նրան անпадվում է տիկնոճը ֆաշիստի անվանում եւ այլն եւ այլն բայց Թուրքիայի այլ, այլ, քաղաքականությունը երբոր մենք հետ են գնում եւ նայում ենք 俾斯馬խյան ժամանակներին 1878 թվականի այդ ուրեմն իրադարձությունների ժամանակ երբ որ նա Օսմանյան կայսրության եւ Ռուսաստանի մեջ խաղում էր այսպես ասած arbitrary եւ միջնորդի դեր նույն պատմությունն է կարծես թե կրկնվում հիմա եւ ես չեմ կարծում որ Գերմանիան կգնա ոչ մի չափ վերջ ստեղծելու համար կամ մասնակցելու ակտիվորեն եթե այնտեղ Ռուսաստանը եւ Կիպրոսը մտնեն այս քաղաքական խաղերի մեջ ես դժվարանում եմ ասել սա այդքան շատ երկար կարելի է խոսել որտեվ կա նաեւ Ռուսաստանի ֆակտորը որը մի քանի օր առաջ նորից քայլեր արեց ես նկատի ունեմ ոչ միայն որպես միջնորդական, այլև կիպրոսյան ողությամբ սա շատ կարևոր խնդիր է կիպրոսը սա բոլորովին առանձին հարց է եւ ոչ միայն բլոկային քաղաքականության շրջանակներում բայց այստեղ ռուսաստանը դառնում է շատ կարևոր խաղացող եւ նորից մենք այստեղ փաստորեն ականատես ենք լինում ռուսաստան ռուսաստան-թուրքիա հարաբերությունների և այն երանքյունին, որը ստացվում է Հայաստան, Թուրքիա եւ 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 Ռուսաստան։ Սա անչափ կարեւոր բաղ է, որին մենք պետք է հատուկ ուշադրություն դարձնենք, եւ սա հատուկ վերելսության առարկա է։ Մի քիչ երկար խոսեցի ես կներեք Ես կաշխատեմ շատ համառոտ պատասխանել։ Ոչ, Հայաստանը չի կարող դաշնակցել այդ դաշինքին։ Հայաստանը ապփիկի անդամ երկիր է, ապփիկ քաղաքանակությունը արգելում է Հայաստանին մաս կազմել որևէ ռազմակախական դաշինքի։ Հատկապես, երբ որ այդ դաշինքի մեջ կա ՆԱՏՕ-ի անդամ երկիր, ոնց որ Ֆրանսիան է։ Այնպես որ դա մեզանից կախված չէ։ Բայց հաշվի առնելով, որ որոշ ջանքեր այդ ուղությամ գործադրվում են մասնավորապես Նախարար Մնացականյանի աից Եգիպտոս եւ այդ քննարկումները, դա պիտի դիտակ կել այդ ուղության վրա, եթե հիշում եք, այդտեղ Թուրքիան անունը չհնչեց որպես այդտիսին երկու կողմերն էլ այսպես խոսափում են անունը տալի, բայց հստակորեն Թուրքիայի մասիններ խոսքը որ երկրներ կան, որոնք ապակարնացնում են եւ ալն եւ ալն, այդքանով կարող ենք, բայց սա ինքը պիտի հաշվի առնել, որ մեր զինված ուժերը դրան քապքի զինված ուժեր են։ Եվ մեր զինված ուժերը կարող են այնքանով ազատինն էլ, ինչքանով Մոսկվան ցուկտա։ <table> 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 Այստեղ բոլորովին այլ խնդիր է, որ մենք պետք է խաղանք դրա վրա, քանի որ սա այն դիվանագիտական բանն է, որ մենք չենք կարող չօգտագործել։ Խնդիրը նրանում է, որ այո, մենք հապկի անցն ամենք, հա, բայց ի՞մա տեսեք, հավանաբար Բելարուսիական դեպքերի դեպքերի ուրեմն զարգացման ֆոնին մենք կոպիտ ասած հնարավորություն ունենք բանակցելու հենց նույն ռուսաստանի հետ եւ դնելու հարցեր թե ինչպես կարող ենք մենք այս իրադրության մեջ օկուտ քաղել ես չեմ ասում որ եթե այնտեղ բլոկ կազմեցին մենք դառնանք դրա երթվալ անդամ ոչ բայց կան ուրեմն բլոկներ որոնց հնարավոր է հարել պրեմիկնովշի ասում են Եվ դա պետք է պետք է մենք կարողանանք նաև Ռուսաստանի հետ այդ հարցերը բարձրացնել, որովհետև Հաբկը իր ամբողջ գործնային ընթացքում Կրկին եւ Կրկին Գալիցիա պատծելու որ ফোর্স մաժորային իրադրությունում մենք առանձնապես հույս չենք կարող կապել Իսերն Աստու Դուք շատ լավ գիտեք բոլոր այդ impro ռուսական դիրքորոշումը։ Ես բացարձակապես հապկի դեմ ոչինչ չունեմ, բայց հիմա տեսեք թե ինչ է լինելու, նախ բաց կան տեսնենք ինչ է անելու այդ հապկի հետ։ Եվ մենք ո՞նց են կարողանալ այս իրադրության մեջ իրադրության մեջ քիչ արյունով դուրս գալ բան շնորհակալ եմ պատասխանների համար, պարոն Ավասարյան, պարոն Պապյան, ողջունում եմ բոլորին։ Շատ լավ հանդիպում եկա կազմակերպել, հարց իմներ։ Ես փորձեմ ողակի համառամասնել, պարոն Պապյանը պատասխանը հասկացա ու այդ դեպքում մի էսպիսի հարց, եթե չներ օրես դրական խոչընդոտը ոնց է հասկացա հապկի։ Ձեր կարծիքով արժո՞ք մենք կմասնակցենք այդ TV-ի դաշինքի, որտեղ իմ հարցի մեջ հենց ես դա ի նկատունեի, թե խիզախությունը, թե մի գուցե պատմական վախը турկերից այսինքն իմ հարցի իմաստը կամ միգուցե դե արտային քաղաքականության մեջ այնպես չէ որ ամենից երևում է, չէ՞։ Կարող մի է միգուցե մասնակցում ենք, բայց տեսնու՞մ եք դուք այդպեսի ինչ-որ մասնակցության նշույլը անգամ, որը չի հայտարարվում, այլ մասնակցում են։ Մեկ էլ մի հարց, հենց թեмаի այդ ամիջական կապ ունեցող այս հարցը ուզում եմ հենց սկզբից տալ ձեր կարծիքով ինչի հենց Թուրքիան հիմա սկսեց, չէ՞ որ իր ագրեսիվ քաղաքականությունը այդ ամեն ինչը հիշելը։ Ինչով է դա պայմանավորված։ Առաջին հայացքից խաղաղ իրենց համար ապրում էին, ու մի, մի գուցե Սիրիան էր, որ սկիզբ դրեց այդ Ինչ ամեն ինչին, ու եթե Սիրիան էր բահունաստանը, այդտեղիշ գործունե կամ Լիբիան։ Ինչի է ամեն ինչը սկսվեց Թուրքիայի ես քաղաքականությունը։ Ինչ պատճառներ եք դուք տեսնում դրա հիմքում։ Շնորհակալ եմ։ Ձեր հարցը ձևակերպված է, արцоգ կարող է անդամակցել դաշինքին, դรามալի իմ հարցը հստակ է, տղա անդամակցել բառնա կարծեմ օգտագործում։ Չմասնակցել, ուրեմն ե sıխալեմ, մասնակցել։ Չէ, մասնակցել մասնակ պետքա եւ այդ ուղությամբ ես նշեցի արդեն կատարվում է։ Եթե children-ը այդ իրավական սահմանապակումը միգուցե շատ բան այլ ձեօն է, թե եւ ը պիտի ասեմ որ դա լուրջ քաղաքականություն է ինքնուրույն դերակատարությունը մի բան པարզ է Միայն ռուսական անվտանգության երաշխիքները բավարար չեն հայաստանի համար նայեւ Թուրքիայի հանդեպ։ Մենք դա բարբերաբար տեսել ենք մեր պատմության ընթացքում, մեր նորագույն պատմության ընթացքում 90-ականներին եւ այլն։ Ես անձամբ ես որովե երաշխիք ունեմ, որ ռուսական զորքերը, ասենք, եր երկորդ չեն ուշանա կամ 102-րդ բազան եր երկորդ չի մնա կամ պայմանավորված ինչ որ խախտ չլինի։ Օրինակ, ինձ համար Նախիջևանում Թուրքիայի ակտիվացումը պայմանավորված է ռուս-թուրքական խաղերով դա միանշանակ երկու կողմի համաձայնությամբ է հայաստանին հերթական անգամ կանգնեցներ թուրքական յաթաղանի եւ ռուսական սապոգի ներդրումն առաջ մնակնաբար այդ դեպքում բոլորը անգամ ես նախընտրում եմ սապոգը քան յաթաղանը այս խախը դրա մեջ է։ չա, Մենք պիտի այս շրջանակից դուրս գանք։ Այդ Ձեր նշած այդ ձևավորող դաշինքը այդ հնարավորություններից մեկն է մեզ համար։ Դա ի վերջո ռազմակախական դաշինք է։ Բազա բավականին ներկայանալի, այնտեղ ասեն արաբական մեծագույն երկիրն այնտեղ ատոմային ուժ հանդիսացող Ֆրանսիան, արաբական հարուս երկրներ, յուս ձևավորող երրյակը, որ, որ մենք տեսնում ենք Իսրայել, Կիปรոս, Հունաստան եւ այստեղ նշվեց այդ բանը։ Կըն բնականաբար Անգամ ցովորական վերելակը, որը 4 մարտու կյանքի է տակած, միջոբանից չի կախված, չի այնտեղ կա երկրորդ անվտանգության ճոպանը Եվան։ Բա մենք էս մի երկիրը մոտ 3 միլիոն մարդու կախել ենք մի հատ ռուսական ճոպանից։ Բա որ հանկարծ այդ ճոպանը չփահեց, բա որ հանկարծ ինչ-որ մի բան չի եղավ, բա որ այդ երկիրը գնաց հերտական խժդժությունների ու կոտորածների մեջ, որը parbebar-ա դնացել։ Վերջի անգամ 90-ական թվականներին մենք ո՞նց կարող ենք հայտնվել անվտանգության վակուումի մեջ, թեկուզև կարճաժամկետ, որ Պատմությունս է ասել, որ այդ կարճա ժամկետի դեպքում մենք ամենամեծ կորուստներն ենք ունենում։ Ես որ խոսում եմ, ես ոչ թե շատերը սխալ են megenបានում։ Ես դեմ չեմ Ռուսաստանի այդ հարաբերությունների զարգացման, ես կողմ եմ այլ ընտրանքների ձևավորմանը, եւ այդ հարաբերությունների հստակեցմանը, որ թե ես պիտի իմանամ, թե Ռուսաստանին ինձանից պահանջումա որպես հապկի երկիր, ես զորք ուղարկեմ Բելարուսիա, ինչի նույն բանը ինքը չէր պահանջում 6 ամիս առաջ, որ անեն Հայաստանի նկատմամբ ստիք քտրականություն啊 այստեղ դաշ, դաշնակցային հարաբերություններ չի ստացվում է, որ մենք օգտագործվում ենք եւ մենք հավասարաձոր եւ հավասար անդամ չենք խոսքը սրա մասին է իսկ ձևավորվում է վստահությունը քայլերից, ոչ թե խոսքերից։ Սրան մասնը, վստահաբար մենք ես կարծում եմ, պիտի խորացնենք, ընդլայնենք մեր հարաբերությունները բոլոր տեսակի, լինեն դրանք դաշինքներ, լինեն առանձներ, որոնք ունեն որոշակի հակաթուրքական, այսպես ասենք, ձևակերպում, զուտ են պատճառով, որովհետև Թուրքիան է մեր դեմ, մենք Թուրքիայի դեմ չենք։ Մենք 90-ական թվականին պարոն Նավասարջանը լավ կհիշի, այն ժամանակ Ժիրա Լիպարիտյանն էր հիմնական քաղաքական ըստ էությություն տվողը, որը ես վերջերել հարցազրույց տվեց ովսած որ գիտեք այս վերջի քայլերը կապված Սևրի հետ Թուրքիայի հետ հարաբերությունները մեր մարտահրավերից։ Գներեք մենք 91-ից 98-ի վը ամեն ինչ արել ենք Թուրքիայի հետ հարաբերություններ բարելավելու համար։ Ոչ հենց ինքն ներիանում բայց եւ իհ համոզում ե եկել եւ մնումա նույնը մշտապես Թուրքիայի քաղաքականությունը նկատմամ, Հայաստանի նկատմամբ պայմանավորված չի Հայաստանի քաղաքականությամբ Թուրքիայի նկատմամբ Թուրքիան ունի իր ազգային շահերը որոնցից մեկը այնտեղ անդլայնման, չգիտեմ, ազդեցության տարածման քաղաքականությունն է եւ Հայաստանը դա դիտարկվում է իր կողմից որպես խանգարիչ հանգամանք հետեւաբար եթե մենք ինչ էլ անենք նրանք Չեն մեզ հետ հարաբերությունը գերադասելու նույն ադրբեջանի հետ հարաբերություններից կամ ներքին որոշակի հանգամանքներով պայմանավորված քաղաքականությունից։ Դրա համար մեզ մնում ա, է, այո, Ռուսաստանին է զարգացնել, խորացնել, շեշտում եմ, իրավահավասար հարաբերությունները, բայց զուգահեռաբար այլ այլ ընտրանկային ձևեր մշակել։ Դեսեք, ի՞մ համար գոնե։ Թուրքը մնում է թուրք միշտ։ Մի քիչ միգուցե գրական լեզու չի սա ոչթե նրա համար որ ոչթե նրա համար որ ես չեմ սիրում իրենց ոչթե նրա համար որ իր ծնողները յաթաղանից են փախել եւ ես նրանց ժառանգորդներ եմ ես շատ լավ հասկանում եմ թուրքերին թող ասի մեր սիրելի ինկեր 30 տարի ընդհացում ես չեմ վերցում 15 թիվը եւ յուրմիս այդ շրջանը 30 տարի ընդհացում եթե մեկն ու մեկը ասի Թուրքիան 100-ն անգամ փոխել է իր քաղաքականությունը։ Ես ներողություն կխնդրեմ։ Ես ես այս մի օրինակ բերեմ։ 91 թվականին 91 թվականին Սեփцоվյան համագործակցության արտաքին գործերի նախարարների հանդիպման ժամանակ ստորագրելու այդ փաստաթուղթը, որից հետո ստորագրեցին նախագահները։ Դուք լավ կիմանաք, Երևի չեթին կար արտաքին գործերի նախարար՝ Խուրդ։ Հա։ Մտեցավ ասեց որ ձեզ հետ ուզում է ոզալը հանդիպել։ Տարան ին ոզալի մոտ։ Թուրโกտ ոզալի մոտ։ Այ իմ գրքում դիվանագիտություն կա այդ նկարը, ֆոտոն կա։ Տարան ոնց կանգնած է իր ուրեմն ձինակիցներով, իր աշխատողներով, չնայեց իմ կողմ անգամ, չoverlineվեց անգամ, չասեց նստեք։ Այսպես կիսա պտույտ կատարեց դեպին ձಾಸեց փոխանցեք Լևոն Տեր-Պետրոսյանին որ եթե պատերազմի ժամանակ էր ամենաթուն շրջաններ, հա, քելբաջարի եւ այլն որ եթե չդաթարեք պատերազմը ադրբեջանի դեմ եւ եթե, եթե ձեր սփյուրքին չդաթարեք դրամադրելուց լավ հիշում եմ այս օրնան խոսքերը պահանջելու հողեր այնտեղ եւ այլն եւ այլն մենք երբեք մեր հարաբերությունները չենք նորմալացնի հայաստանի հետ անցել է 30 տարի ոչ մի բան չի փոխվել ես քիչ վերաբերում ե երկու խոսքով եល ասեմ ես համաձայն եմ այն որ տարածաշրջանում միայն քիչ մի իրադրություն է ստեղծված որ հապկ մենք հապկի մասին ենք խոսում արդյոք ինչ է կատարվում հապկի հետ եւ եթե անհրաժեշտ լինի արդյոք հապկը երբևիցե կկանգնի հայաստանի կամ սահմանները, կամ անվտանգությունը պաշտպանելու ճանապարհին։ Ռուսաստանը այո, որտեղ Ռուսաստանի հետ մենք ունենք երկու համագործակցություններ, եւ ռազմական եւ բարիդրացիական եւ բարեկամական եւ այլն եւ այլ։ Ես ուզում եմ ասել, որ այն ինչ որ հիմա մեջ կատարվում է տարածաշրջանում, Թուրքիայի քաղաքականությունը այստեղ պետք է Ռուսաստանը հստակորեն իր խոսքը ասի, թե ինչ է կատարվելու հետագա դեպքերի զարգացման դեպքում։ Մասնավորապես ես նկատի ունեմ արդեն ասած արան Նախիջևանը։ Նախիջևանը դամոկլյան սուր է, որը mer դեմ սրել է Թուրքիան եւ կախված է mer գլխին, թե ինչպես է դա գործելու միայն աստված գիտի։ Եվ այս, ուրեմն, ընթատեքստում ես կարծում եմ, որ ինչ որ Թուրքիայի դեմ է, մենք պետք է դրան մոտ լինենք եւ փորձենք օկտվել այդ առիթից։ Դա կլինի անթամության կարգով, դա կլինի հարելու կարգով, դա կլինի ինֆորմացիոն ապատերազմի ճանապարով, մի խոսքով, մենք պետք է ունենանք հակաթրքական քաղաքացիություն։ Պարոն Օգոզյան, турքական, Թուրքիայի քաղաքացիության մասին։ Պարոն Պապյանի մտքին համաձայն արարադրնալով որ Թուրքիայի քաղաքացիությունը կախված չի մեր քաղաքացությունից, հա դրանց տարած քաղաքացությունը մեր դեմ Թուրքը մնում է Թուրքի մասին մի խոսքով ծրցիրելի մասն է։ Խնդրեմ, ցանկել արարադրց կատարեք։ Ես ասում եմ, որ թուրքը մնում է թուրք, իսկ հարց եմ ադալիս, ինչի՞ պիտի փոխվի։ Չէ, մարդին մարդ չի փոխվում։ Մարդը չի փոխվում։ Անկամ կարելի ասել ծնված օրմանից մի χαρακտեր ունի։ Ես երկու երեխա ունեմ, երկուսն էլ ད་արբեր χαρακտերներ ունեն, նույն ծնողների երեխաներ են։ Այդ դենսի է նաև ազգերի մոտ, ազգի մտածելակերպը չի փոխվում։ Ինչը պիտի փոխվի։ Մի番 պիտի մի կատարվի, որ փոխվի այդ մարտումը դաձելագերբը։ Քանի որ չի փոխվել ովևէ բան, Թուրքի մդաձելագերբն է չի փոխվել ու բարոն Նավասարտյանը ճիշտ է ասում, թուրքը մնում է թուրք։ Այդ արումով, այսինքն մենք sıխալ չասնանք, շատերը փախարակում են այն մարդկանց, որ ասում են թուրքը մնում է թուրք։ Թուրքը մենք մտածեցինք, որ փոխվում է 100 տարի առաջ։ Այդպես էլ ասում էին, եվրոբացիք ասում էին, հայերը ասում էին, ջըն թürքները, նոր թürքերը եկան յերդասար թürքերը, փոխվեցին, որովհետև մի քանի յերդասար թürք եվրոպային գրթությունը ստացած, արդեն ուրիշ հակուսներով, ռեդինգոտներով եւ այլն ձեռնափայտով գալիս էին երկեր, քանթից էին խոսում, գյոթեից էին խոսում եւ այլն, ու մտածեցին թürքը փոխվել է։ Ինչ է փոխվեց, տեսանք որ փոխվեց, ընդհանրակալ ավելի ավտեղավ։ Թուրքի քաղաքականությունը իհարկե հայերի նկատմամբ դա հայերի գապ չունի։ Հայաստանը ինչ ուզում է անի, Թուրքիան իր քաղաքականությունը ունի։ Թուրքիան պետություն է, որը արդեն 1000 տարի է գլորաշվով, 1000 տարի է այստեղ կա իր քաղաքականությունը։ Տարել է այս միջակերպները ունեցել Օսմանյան գարությունը, որ ասեն հես հայստակը փլվի բայց անգամ վերջի ժամանակ էլ որ արդեն փլվում էր 엘 վերագենթանացին եւ անոն ու փոխեցին դարձրեցին Թուրքիա, ինչ որ ձեբերը փոխեցին եւ այլն ու այդ pedutiona նույն մտածելակերպով, նույն մարդկանցով, նույն մենթալիտետով շարնակում է այսօր գոյտն ունենալ։ Այդ պատճառով էլ ինքը ունի այդ ժառանգությունը նաև արտաքին գործերի ասեմ կամ արտաքին աշխարհի այդ իր քաղաքականության ժանագությունը եւ դա չի փոխվում այսինքն դուք հույս չունենanak որ եմ, ինչ որ նոր վարչապետ է գալիս նոր ղեկավար է գալիս նա ուրիշ տեսակ եմ մտածում ու ինչ որ մի բան կփոխվի ոչ իմ ինչ այլոց Էրզալի մասին խոսեցինք Էրզալի դեպքում դա մի անգամ կատարվեց Թուրքիա-Պատմուտյան մեջ Էրզալը մի ժամանակ շրջան եկավ որը որտեղ Թուրքիան մի քիչ փոփոխվում էր եւ Էզալը ավելի փոխեց Թուրքիան եւ ավելի զինվորականներից դվեց քաղաքացիական մարդկանց ինչեւ Էզալ օրինակ բոլոր նախագահները նախքին զինվորականներ էին նախքին գեներալներ նախքին փաշաներ էին Էզալը դարձեց դա այդ կարծրատիպը եւ երբ որ ինտեկնազությունը դրեց շատերը ասեցին որ ոնց թե քաղաքացիական անդ ոչ թե ասաց օրենքում թույլատրվում է որենքում այդ միսի բան չկա այն որ մինչեւ այսօր այդպես է գիրարվել դա չի նշանակում որ օրենքով է դա ես կարող եմ կարող եմ իմ տեխնազությունս տնել եւ առաջի քաղաքացիական անձ եղավ որ ընտրվեց ፕրեզիդենտ եւ այսալը սկզտական շրջանում շատ տարբեր քաղաքականություններ կան հետո ինչ ինչ ինքը գիրարեց անգամ Հայաստանի հետ կապված բայց Նավասարտյանը խոսեց Էզալի խոսքերի մասին սակայն երբ որ Սովետական միությունը քանդվեց Էզալը նրա վուրիշ մտկերուն էր Էզալի ես ասացները հիշում եմ ինձ այսօր դա թերթերում առաջուսնագով հա դրվեց թուրքական թերթերում Այնքա համամիտ էր որ Թուրքիան պիտի Հայաստանի հետ լավ հարաբերություն ստեղծի, ոչ թե Ադրբեջանի հետ։ Եվ Բաճարաբանը նաև որ ասում էր մենք Հայաստանի հետ, հայերի հետ ինքն կապեր ունեցել 600-700 տարի մենք հայերի հետ ապրել ենք եւ այլն, նույն մշակույթ ունենք եւ այլն, իսկ ադրբեջանցինների մասին ասաց, համել նրանք ասաց իր Բաճարաբանության մեջ, համել նրանք ասաց չի, դեն մենք սյուննիտ ենք։ Սակայն օրիգինալ 24 ժամ հետո այսինքն մյուս օրվա թերթում գրված էր ճիշտ հակարակը ինչի որովհետև խորքային բեդուտունից եկան ագանջ քաշեցինե զալին ասցին ծաճի Սաբիդելինի, Սաբիդիչելինի քո հակակաղակագիտություն, մեր pedutyank հակակաղակագիտությունը սա է։ Եվ Թուրքիան այդ պատճառով մի երկիր է, որտեղ ինչ որ անց ինչ որ նոր վարչապետ չի կարող փոխել Թուրքիայի հիմնական ուղղությունը, Թուրքիան ունի իր ուղղությունը, այդ պատճառով Հայաստանն էլ չի կարա փոխել։ Մենք տեսանք օրինակ Լևոն Պետրոսյանի ժամանակ, երբ ձերքեր երկարում, ամեն ինչ անում էր Լևոն Պետրոսյանը, անգամ Թուրքիան ասել էր, որ Եկեք բարեգամություն ունենք, արևդուրան ենք իր իրար հետ, ես ցեղասպանության պատկան դնելու եմ դարագի վրա եւ հավատացեք, որ մենք եթե լավացնենք մեր հարաբերություն այդ պատկան չի իջնելու այնտեղից եւ թուրքերը չգնացին դրան ինչի, որովհետեւ իրենք իրենց քաղաքականություն ունեին Հայաստան նկատմամբ եւ երբ որ Լևոն Դերբեդրոսյանը գնաց, կամ ուղարկվեց, ու Քոչարյանը եկա Թուրքիա, Թուրքիանում ցենս մի հասկացություն կա, աղավնիներ եւ բազեներ։ Քաղաքականության մեծ շատ է օգտագործում, թուրքական թերթերը բոլորը համար երգում են վայմես, աղավնիները գնացին, բազեները եկան։ Հիմա պատրաստ մի լինելու, հիմա խնդիր են գունենալու։ Մենք շատ մեծ սխալ արեցինք, Լևոն Դերբեյոսյանի ձեռքը չբռնեցինք, կարիքորենք խաղաղություն էր ուզում։ Այ հիմա բազեներն են գալիս։ Սակայն դժվար է բար մեզ համար ասեմ որովհետեւ Թուրքիայից այդ քաղաքականությունը չի անցնում ինչպես տեսանք մենք เลվոն Դերբեսյանի ժամանակ եւ հետո ա, նաեւ Քոչարյանը ում ուներ խորհրդատու, չգիտեմ, այս հարցum հատկապես մի անգամից Քոչարյանը սկսեց նորից քաղաքական քաղաքականություն վարել եւ Նայեք այդ ժամանակva այդ թերթերը, Թուրքիական թերթերի գրածները, մի անգամից ընկել փոխեցին իրենց գեծվածքը եւ բետյունը փոխեց, ըստ 20 կոշտ գեծված, կարծր գեծված կընդունեն եւ ամեն ինչ մնաց նույնը։ តալիճից հարցեր կան։ Շատ ուրախ եմ նarayության համար Գրիգորյան Տրդատ։ Երեւի ընդունեցինք, որ Վերնագիրը մի քիչ թույլ էր տրված, նեո-օսմանես չէ, ավելի շատ Պանթուրկիս, որովհետեւ Թուրքիան դժվար թե հրաժարվի Ու ավելի ճիշտ ոչ թե Թուրքիան, ես կուզենայի դες մի հարց ուղել՝ ինչպես է գնահատում հնարավորությունը, որ, ծրագրի, դինի, որ դուրկան, այդ բանթուրքական ծրագրի, բանթուրքիստական ծրագրի առաջնորդը լինի ոչ թե Թուրքիան, այլ մեկ ուրիշ թուրքական պետություն, օրինակ ասենք Ղազախստանը։ Բարձր հարց եք դալիս, բայց ինձ թվում է դա ռեալ բան չի, որովհետև այստեղ հստ երևույթին թուրքալեզու պետությունների այս քաղաքականությունը դոկ նկատի ունեք, որը իմ կարծիքով, չգիտեմ, արան շատ լավ գնի է այս թեման։ ըստ էսք Համերիկյան, ամերիկյան ծրագրեր են, ես կարծում եմ, որ երբ որ Թուրքիան սկսեց իր իմպերիալիստական իմպերիաի ավելի ճշգնակրտումներ ունենալ, Ռուսաստանը ներողություն, Միացյալ Նահանգները, ես իմ կարծիքով հնարավորինս փորձեց նրա ուղղվածությունը շեղել եվրոպական մասից դեպի արևելք նախքին խորթային միության տարածքները եւ այստեղից էլ կարծում եմ առաջացավ այդ հայտնի թյուրքալեզու պետությունների գաղափարը, որի մեջ մտնում է նաեւ Ղազախստանը, որը երբեք չի գնա Թուրքիայի այսպես ասած հովանուտակ, ես կարծում եմ Նազարբայև ամենայն դեպս այդպես էր իրեն ծաում։ Եվ այդ քաղաքականությունը, չնայած հիմա Թուրքիան նորից է փորձում դա ռեանիմացիայի ենթարկել, բոլոր ուղություններով, քանի որ բոլոր վեկտորներով նա աշխուժացնում է իր քաղաքականությունը։ Նաև Կասպյան լղությամբ դեպի Միջին Ասիա, այսինքն այնտեղ Ուզբեկստան, Ղրկիզիա, ձեր ասած Ուրեմաղազախստան, որտեղ մեծ խնդիրներ ունի, նա Դաշկաստանի հետ, որտեղ չի կարող, Դաշկաստանի հետ գլուխանել եւ սա գնում հասնում է ոչ միչ, ոչ մի, ուրեմն Ուղուրիա։ Սա շատ կարեւոր պահ է, սինցիան, որ մենք կարողանանք ճիշտ օգտագործել այս պահը։ Նույնպես սա շանս է, հասկանում եք, Բանի հետ Չինաստանի հետ մեր հարաբերությունները զարգացնելու եւ ապահովացնելու ղությամբ։ Համնիանդեպս ես մի քանի անգամ խոսել եմ Չինացի դիվանագետների հետ, նրանք Հայաստանը ինչ-որ միտեղ դիտում են որպես շլակբաուն, որպես արկելապակման հնարավորություն այդ դրամատրությունները այստեղից Նախիջևանի եւ Հայաստանի վրայով ուղղելու դեպի մինչեւ Չինաստան։ Մենք պետք է սա լավ, լավ հաշվի առնենք։ Ես անթարապես Ես կարծում եմ պետք է լինի հիմնական ուղղվածությունը Թուրքիայի նպատակ նկ, նկատմամբ մեր քաղաքականության օտար պետությունների հետ եւ մասնավորապես Ռուսաստանի հետ։ Երբ որ մենք խոսում ենք ռուս-թուրքական հարաբերությունների մասին, մենք պետք է կարողանանք հասկացնել, իսկ Ռուսաստանում շատ կան նման մտածող մարդիկ, ինչպես ես հիմա կասեմ, որ Թուրքիան լուրջ վտանգ է ներկայացնում։ Եվ տարածաշրջանում եւ, տարած և ընդհանրապես, եթե Հայաստանի մասին է խոսքը, այնտեղ նաեւ Ռուսաստանին է վերաբերում դա, հա? Պանթուրքիզմը որքան մտանկ ներկայացնում Հայաստանին, ապա ոչ մտանկ չի ներկայացնում Ռուսաստանի համար։ Չնայած ես ասեմ, որ գոնե պաշտոնական պաշտոնական, ուրեմն, դիրքորոշումը Ռուսաստանի նկատմամբ այստեղ շատ ծարզորոշ չէ պանթուրքիզմի նկատմամբ անցյալ տարի եթե ուշադրություն դարձրեցիք գլյազմա քաղաքում մոսկվայի փոքր քաղաքներից այնտեղ ֆորում տեղի ունեցավ որտեղ ելույթ ունեցավ լավրովը լավրովը ասաց հետեбяնը սեվոս սպիտակի վրա գրված է դա որ պանթուրքիզմը մեզ մտանք չի սփռնում ռուսաստանին որ դա այլևս այն վտանգավոր ուղղվածությունը չէ քաղաքական, որ կար։ Նույնիսկ այսպիսի սենսացիոն հայտարարություն, որ ինձ շատ զարմացրել է եւ ես ռուսերի հետ շատ եմ խոսել այդ մասին, ասում է իսկ ինչու թուրք թրքական այդ ումայի կենտրոնը կոպիտ ասած չի կարող լինել ռուսաստանը, որտեղ կա 25-ից 30 միլիոն ուրեմն մուսուլման։ Եվ ամիջապես դրանից հետո Էրդողանը մտཐաբ տվեց ասաց որ մենք ունենք այսպիսի этնոս որը կարող ենք օգտագործել Ռուսաստանի դը։ Սրանք շատ լուրջ խնդիրներ են, որոնց վրա մենք պետք է շատ լուրջ ուշադրություն դարձնենք։ Ռուսաստանի քաղաքական իսլետ իստեբլիշմենտը հիմա միա տար չէ, եզրաս ասեմ։ Եթե ռազմական գործիչներ կան, որոնք շատ լավ են հասկանում սա, այս պահը, որոնք ուրեմն 14 պատերազմ է Թուրքիայի հետ իրենց աչքի առաջ կա, կան նաև ուրիշ բաներ, ուրիշ մտածող մարդիկ, որոնց արդյունքը եղավ Աքյուի Ատոմակայանը, ուրեմն ֆինանսավորելը։ Ինչ է սա նշանակում։ Ինչու՞ համար դա արվեց, հա։ Ինչ է, որpիսի Թուրքիան դառնա միջուկային տերություն։ Իմիչայլուս նոման պայմանագիր ստորագրել են նաև դեր ստորագրել են Ադրբեջանի հետ։ Երկուսն են ուզում են դառնալ միջազգային միջ, միջազգային ուրեմն միջուկային տերություններ։ Եվ հասկանալի է ինչու՞ չպետք է ուզենան։ Հիմա 10-ից ավելի երկրներ կան, որոնք այդ ճանապարհի վրա են կանգնած, հա՞։ Այդ մենք ենք, որ մեր ականջները թափ տվեցինք եւ ոչինչ ժամանակին ձերք չբերեցինք։ Լավ, սա ուրիշ խնդիր է։ Ես ուզում եմ ասեմ, որ սրանք շատ լուրջ հարցեր են, բայց ձեր ասած այնտեղ վերականգնել այդ շարժումը վանի կողմից Ղազախստանի կամ ես դա ես դա ռեալ չեմ գտնում, թող արեն assi ես նույնպես անհնարեմ համարում, որ պանթուրքիզմը փորձ կարヴィ կերակալել որևէ ալ երկրի կողմից, կան, ասենք Թուրքիան, տարբեր պատճառներով նախ պիտի հիշենք պանթուրքիզմի սկզբնավորման բուն իմաստը որն եղ է եղել։ Եվ որ Ավստրո-Հունգարացի Արմենյոս Վեմբերլինը արաշխ խաշեց պանթուրքիզմի գաղափարախոսությունը, որը ներմուծված է Թուրքիայ assertion Թուրքերը դա մասին գաղափար չունեն, իրանք ընդհանրապես չգիտեին, որ իրancs ինչ-որ ազգագիստներ են ապրում այնտեղ։ Դա ռուսական կայսրության դեմ ուղղված շարժում էր, որովհետև բացի մի երկրից, Թուրքերից, Օսմանցներից, բոլոր Թուրքերը այդ ժամանակ ռուսական կայսրության մեծ են եւ ռուսական լուսիտակ են։ Պանթուրքիզմը հայերի դեմ չուղղված, այլ դա ռուսների դեմ է ուղղված։ Մենք ձերից ոդի այդ գնացել ենք, այդ ջարդվել ենք այդ պատճառով, որտեղ մենք խանգարել ենք ռուսական կայսրության մեջ խորանալու թուրքական շարժմանը չեն գնադ վերուսների կողմից դรามալ այդ ուրիշ արցա։ Հիմա ոչ մի ղազախ, ոչ մի ուզբեկ Նոր մեծ իղբար չի ուզում։ Իրան ինչնա պետք escalation։ Թուրքը, որ ինքը, թուրքին շատ հաճախ ավելի ցածր են համարում։ Անկամ իրանական ադրբեջանցիները կամ թուրքախոսները, որ կան, անկամ նրանք էլ թուրքական բանի կողմ չեն, ընդհանրապես համարում են, որ նրանք ովեն, այսինքն շատ մեծ տարբերություններ կա։ Սա գաղափարախոսություն է։ Սրան շուրջ այո Թուրքիան արտաքին քաղաքականությունը կշարունակի խորացնել, բայց առավելագույնը, որ կարծում եմ, կկարողանա քիչ թե շատ իրականություն դարձնել, դա երկու պետություններ մեկ աս կарկախոսի շուրջը, որ մենք տեսնում ենք։ Եթե անգամ ես վերջի օրերի ա, ադրբեջանական կլիպները նայեք, որ իրանք հերեղել են, որ պատերազմի են պատրաստվում, ադրբեջանցի զինվորների են ցույց տալի, մշտապես երկու դրոշ ա։ Ադրբեջանական եւ թուրքական դրոշը։ Իրենք այլևս հանդես չեն գալիս մերին ադրբեջանական դրոշով։ Իրենք նաեւ թուրքական դրոշով են հանդես գալիս։ Հետեւաբար Այո, պանթուրկիզմը դա բոլոր թուրքախոս ժողովրդների ինչ որ ճապով միավորման քննություն ա դրված, բայց իրականության մեջ դա կարող է սխի սահմանապահ դրսևորում ունենալ հարավային Կովկասով եւ Թուրքիայի, ասենք, Հովանու երկրով։ եմ թողումած խոսեք։ Շատախոս շատախոսենս բռնել է այսօր։ Հիմա տեսեք, ինչ պանթյուրքիզմի վերաբերյալ որ ասեց, դա չաջողած ծրագիրա ես կարծում եմ, որտեվ այս ուղությամբ Անկարայի վարած քաղաքականությունը միայն եւ միայն աջողություն ունեցավ Ադրբեջանում։ Վերջացավ։ Էդ էլ աջողություն, ի՞նչ աջողություն, Ադրբեջանի կոպիտ ասած իրանց տակով են արել։ Ադրբեջանը աճանաբար վերանում է, որովհետեւ Ադրբեջան դառնում է կծորդ։ Mek yes qarzumem, gedek esorva mer khosaktsyan himnakan me kh petkal lini na, te asteg yev hima, inchpes divanagirtsyan mechen asum, inch' e katarvum mer shurje yev meset. Yes nkaty unem Kavkasum, nkaty unem Hayastanum, Azerbaydzhanum, Turkiyayum yev aylan. Yes million ankam aselem, hima il em asum, Aran 100% ov hamazaynayts'el yes el ira yetem hamazay. Goyt'yun ch'uni Արցախի հարց, հասկացեք բոլորդ, հա, ոչ մեկը Արցախի համար չի կռվում այստեղ։ Արցախը մերն է, վերջացրել ենք արդեն։ Դա գիտենք բոլորս, հա։ Բայց ոչ փոք, ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջան, այնտեղ չի ասում, որ քանի, բան, հանձնվես, սա է կարևոր կամ քանի ուրեմն փախստական վերադարձավ, սա է կար, ոչ, ոչ եւ ոչ։ Մեր, եթե մենք մեր ամբողջ քաղաքական միտքը Պետական մտածելակերպը մի հարցի շուրջ չկենտրոնանա, որ այստեղ դրված է ոչ թե Ղարաբաղը, Ղարաբաղի հարցը լուծելու խնդիրը, այլ այստեղ դրված է Հայաստանի լիկվիդացիան, Հայաստանի վերացումը Թուրքիայի կողմից։ Սա եղել եւ մնում է Թուրքիայի այսպես ասած geberaguin նպատակը։ Սա իա ուրիշ բան գոյություն չունի։ Հիմա այս իրադրության մեջ Верչերս ինչ որ կատարվում է, մենք պետք է կարողանանք շատ լավ հասկանալ։ Ես ես անդադ որ ասում եմ Ռուսաստան, Ռուսաստան, Ռուսաստան սրա մասին է խոսքը։ Եվ ըստ երևույթին պետք է գա մի պահ, որ շատបាន բարձ լինի։ Ուսու ինչպես ասում են, հա՞։ Թուրքիայի որովհետև վերշնական նպատակը ոչ թե այստեղ Հայաստանի հարցը լուծելն է, ճիշտ է ասել ցարան։ Հայաստանը մի փոքր մաս է այդ Պանթուրկիստական քաղաքականության ծրագրերում հա այստեղ ռուսաստանի արсне հիմա նա ամեն ինչ արեց որเปզի ինչի համար տեսեք կարող համաձայն է համաձայնել կարող է չհամաձայնել ինչի համար արցախից ռազմական գործողությունները հանկարծ տեղափոխվեցին հայաստան-ադրբեջան սահմանի վրա որտեղ թուրքիան ձև է անում կամ որոշել է որ այլևս այդ հարցը լուծված է արցախը պատկանում է ադրբեջանի հա Եվ հիմա Հայաստանն է, Հայաստանն ու Եվ Ադրբեջանն են, այսպես ասած, ասպարեզի, ասպարեզի վրա։ Եվ այստեղ ստացվում է հետևյալը, որ նա աստորեն կարողացավ հիմա ուզենք թե չուզենք, այստեղ Մինսկի խումբը ինչ են էսքան ձեր ռոբոտ ընկել, որտեղ 40-ին անգամ ապացուցեցին, որ ոչ մի բանի ի վիճակի չեն անելու, հիմա նորից ուզում են գնալ եւ այլն եւ այլն։ Իսկ Ադրբեջանը գալ, գալ եւ գնալ։ Իսկ Թուրքիան, Թուրքիան համար կերពով ասեց եւ մի բանի հետ եմ ես համաձայն թուրքերի, չգիտեմ դուք ինչ կարծիք եք, որ Մինսկի խումբը 30 տարուամեջ ոչինչ չկարողացավ անել։ Բացարձակապես, հա, ես միջազգային կազմակերպություններում աշխատել եմ, գիտեմ թե դա Ինչ դրավաբանություն է այդ чиновниկների դրավաբանությունը փողը ստանան, ស្ទորម գիտեք ինչ փողեր են ստանում, հա? Չեք երազի անգամ։ Հա, եւ կան գնան էլի եսպես, հա, գնացին էստեղ, գնաց եւ ի՞նչ է, ոչ մի բան։ Իս Թուրքիան չի կարող ներել, որ ինքը չի մասնակցում այդ գործընթացին, դրա համար Չնայած Ամերիկաս են, ինքը բਾਰੇ կամ են, բայց ամերիկյան ուրեմն պատվիրակությունը էստեղ ինքը փորձում է իզոլացնել նույնը նույնը, ուրեմն նույնը Ֆրանսիան Եվ ի՞նչ է մնում։ Մնում է ինքը եւ Ռուսաստանը։ Ոնց որ ասում է, այս սահަތին մնացին ես ու դու։ Թե հիմա ոնց կզարգանա Ռուսաստանի այդ հարաբերությունները եւ ի՞նչ բազարներ են անանում, այս սրաշ ժողնե ամբողջ պատթվում, հա։ Բայց նրա վերշնական վարտագույն երազանքը, 7-րդ երազանքը, դա Ռուսաստանի Կովկասից հանելն է։ Սա, սա, ա, սա մենք ռուսերին պետք է կարողանանք շատ լավ հասկանալ։ Ձեր թույլտվությամբ մի հարցալ ես տամ պարոն Լոկնագազյանին։ Աստեղ շատ երկար խոսվեց պետությունների մտեցումների մասին, հա, ռեկոբարների մտեցումների մասին, շուռ պատմական իրադարձությունների մասին։ Բայց ես կուզեի մի քիչ խոսեինք թուրքական հասարակության մասին։ Այսինքն արդյոք այդ այդ ուղույթը, որը որ թուրքական պետությունը հիմա բռնել է ու առաջ է գնում արդյոք դա թուրքական հասարակության պահանջ է առաջի հերթին խոսքը լայնացման mass-ինը չգիտեմ կայսրության վերակազմման mass-ին է եւ թուրքական հասարակության մեջ ինչ դրամատդրություններ կան հայաստանի ու հայերի հանդեպ turkakan hasaragutyun ayn hasaragutyun ch'evor ink' inch'vor bahanch ner gtdne yerbedutyun arach ir karavarutyun arach entakarak a turkakan hasaragutyun ayn hasaragutyun ner vor inch' tan iren inch' tnen archiv da gut'i yev aisor el turk թական հասարակությունը այդպես է մտածում, այսինքն իհարկե այս տեղ միヴァン կա ծնված օրվանից այդ մարդը այդ турկական պետական ռոպագանդի ազդեցության տակ է եւ անգամ եթե որոշ թուրքային այդ խոսեք կտեսնեք որ ագերվը, իր մտածելակերպը իր աշխարհայացքը կամ բاطմության մասին իր գաղափարները եթե մի քիչ հայկական աղբյուրներից գոնե մի քիչ չի ծնվել կտեսնեք որ ին, ինքն նույն զավի է մտածում մտավորապես թե այստեղ որ մակ, ասենք 15 թվականին հայրը մեгаվոր են եղել, հայրը, չգիտես, ինչն են արել, իսկ թուրքերը ստիպված, ինչ որ էս գործողությունն ինքը, որովհետեւ ուրիշ տեղ գործություն չունի այդ մարտը։ Իսկ գալով թուրքական հասարակությունը, թուրք հասարակությունը այն ընդհերցասեր հասարակությունն է, այդ գրված հասարակությունը չէ, որ մտածե որ ինչ որ ալտերնատիվ, ինչ որ աղբյուրներэл ուսումնասիրի, գարտա, բանը, ինչ որ ուռիշ բաներэл սովորի, չէ, իրեն այդ բանը տրվում է, այդ բանը ինքը վերցնում է։ Դուք գուցե գիտեք կամ չգիտեք, ասեմ, Թուրքիա հասարակությունը ամենա քիչ ընդ терսասեր, այսպես ասեմ գոնե, հասարակությունը գուցե ամբողջ աշխարի վրա եթե մարդկային թվականագին նայեք եւ թերթերի դպականագին նայեք, իհարկե Հայաստանի հետ կապված սոսկալի մեծ են դպականակները, բայց եթե հասարակությանը 80 միլիոն է Թուրքիան վերջի վերջը, կդեสนեք որ ջնջի մի բան է դա, բացի այդ այդ թերթերի ամենակարևոր դեղը ոչ թե այդ կարիոր դեղը ոչ թե ինչ որ լուրեր են եւ այլն եւ այլն չէ Hasarak Turki, որը, ասենք, 80% է, ջանգորդի, minimum 80%-ը, թերթը որ բացում է, առաջ նայում է ֆուտբոլի էջերը։ Սպորտ, ֆուտբոլ մնացած սպորտն էլ այդքան շատ չի միջազգյալը։ Միայն եթե ինչ որ միջազգային խաղը Թուրքիան մասնակցում է, ինչ որ հաջողություն է ձեռք բերել, այո։ Չնայած շատ էլ չկա այդպիսի բաներ, իմջայտ ասեմ որ վերջերս մի հատ բան դես է շատ էի դիզաղել Թուրքիայում կա նայ վաղուտ կա ջրակ գնդակի խում։ Բայց հայտարակ թույլ վիճակում ուլդուր էր դրված որ Հունաստանի դեմ 20-ականի 1, չի գիտեմ ուրիշ երկրի դեմ 20-ականի 2 ու եւ այդպիսի պարտվեն են։ Մեկը դա գրել է, ասել է գոնե չխիղթված հետ է գե գուրիշ բան չենք ուսում և իսկավես միայն ֆուտբոլի վրա է կենտրոնացած դա է հետո մեկ էլ կարող է շուրթը գլխավոր լուրը նայի առաջի չի վրա դա է թերթի հասկացությունը հասարակությունն է որը ինչպես ասաց 80% հասելն է դա է և ստացվում է այն որ ինչ իրեն տալիս են մինչ այլոց տալիս են ծննդյան օրվանից այդ մարտուն այդ ռոպագանդը լցվում է դպրոցներում բաներում դերայսոր ես մի հատ լուրային նայում թե որ երկիներ կամ որ ազգերը թուրքական մամուլում որբես ճշտամի են դեսնվում կամ ճշտամաբար է դրամատրված այդ ազգեն Հայաստանը առաջի Շարքի վրայի Միջալոթ հետո երկրորդ երրորդ Հունաստանն է եւ այլն է ভাই Ռուսաստանն էլ գայարք է կամած կա կամածի չնա բայց Հայաստանը առաջատար է եւ միշտ են այդպես եղել։ Ինչի? Դա դրանիք չէ որ ժողովուրդը ինչ որ բանկի դեհայերի նկատմամբ ինչ որ զգացմունքներ ունի, ոչ իրեն տալիսենտա։ Իշառոնակ այդ ու հետաքեր է, երբ որ այսօր ինտերնետային պայմաններով մարդիկ շատ են շփվում իրար հետ, չէ՞, այնպիսի մարդկանց եթե այ� շփվում, որը կյանքում չեք տեսնի եւ չեք էլ տեսել, ու ասենք վեջեր են գնում հայ թուրքական եւ այնն է տեսնում եք որ թուրքերի առաջ քաշած բոլոր մտքերը այդ հայկական հարցի հայերի հետ կապված դրանք բոլորը կլասիկ են նույնտեղն են նույն, ե, նույն աղբյուրից տվանի է նման դպրոցում գիտեք դասախոսը ո՞նց է իմանում թե երկու աշակերտ իրարից արդարացել են Եթե գորկորքը նստած երկու աշակերտ նույն սխալներն են անում, ուրեմն գիտե որ իր մեկը միգից մեկից արդակրել է։ Այստեղ նույն բանն է քտեսնում, այսինքն բիդուտյոնը ինչ ասում է, այն նույն բանը կրկնում են։ Ինչ ուզում ես ասա, ինչ ուզում ես արա, չէ, դա չի մտնում турքի խերքի մեջ։ Միայն իհարկե շատ փոքր հասարակությունն է, շատ փոքր մասը, դայլ նորմալի իհարկե, ոչ մի բան 100%-ով չէ այս աշխարի վրա անգամ ալկոհոլը։ ը Մի անշատ փոքր թ թվում մարդիկ հետաքրվում են, գարթում են եւ այլն, բայց դա էլ այսօր դժվար է։ Օրինակ Ռագբսարա կոլոն երբի միջազգային ստուդիոն ու գիտեն, դա հրադարագի չէ, որ այսօր Թուրքիայում չի ապրում, որովհետեւ հետ վերադառնա ձերպակալելու են միանգամից հրադարակցություններ եւ հրադարագումեր այս մի շերքեր, որոնք Թուրքիայում չի կարելի երադարան, դրա համարել տարիներով ինքնեն իրագիննել Բերտերում անցկացրեցին ը ասում էր, որ մի հրա ռագըփի մի անգամ հարց դվեցինք, ասենք, բա հիմա է ավելի դժվար թե առաջ էր ավելի դժվար, այսպեսի գրքեր հրադարակեն։ Մտածեց, գիտես, ասեց, առաջ ուրիշ դժվարություններ կար, հիմա ուրիշներ, բայց հիմա ասեց, ասի ավելի դժվար է։ Ինչի՞։ Չնայած որ այսօր այլևս այդ արկելքները չկան, արդեն ջարդված է այդ արկելքները, եւ հրատարագումին ինչ ուզում են, հামারի այն ինչ ուզում են իհարկե։ Եվ բայց ասում այ� է Արդյոք ասում են, մենք այտը հայկական հարցի հետ միած գիրք են գրատարակում գրախանոթի բանում դարակում միայն այդ գիրքներ հայկական հարցի հետ կապված։ Եվ եթե մեկը հետաքրվում է այդ գիրքը պիտի արներ։ Իսկ հիմա թուրքական դարբեր volunteer, նայ բեդության իարգա այստեղ ֆինանսավորում է շատերին այն կան գիրքեն հրադարագում հայկական հարցի հետ կապված այᱨի հետ կապված ասպանության հետ կապված որ մեռ հրադարագացները փոկրամասություն եմ մնում հիմա մարտ անգամ եթե լավ դրամատրված կա դրախանոտ ուզում է ալտերնատիվ ինչ որ գիրք գարտա ոչ թե բդության ասացները միա տեսնեմ թե ինչ ասում այս խնդրի հետ նայում է լիքը գրքեր 79 թուրքական տեսակետ 90%-ս հայկական։ Հիմա մի հատ պիտի վերցնեն շանսը, որ այդ 70%-ը վերցնում են իհարկե, 70% ավելի շատ է։ Ձեր թույլ տվությամբ ես մի հարց եմ տամ Թուրքիայի քաղաքականության փոփոխության հետ։ Արդյոք փոխվում է Պոլսո համայնքի վիճակը։ Որովհետեւ մենք Թուրքիայի մասին այնպես ենք խոսում, կարծես հայրենակիցներ ճունենք այնտեղ։ Այսինքն, բայց այնտեղ ինչ-որ մեր հայրենակիցներն են ապրում, որոնք հավանաբար ինչ-որ դժվարություններ են ձերկ բերում այդ պետության փոփոխությունից ես турկական քաղաքականությունը փոխվում է որ турկական քաղաքականությունը այդ 100 տարվա ընթացքում մոտավորապես 100 տարվա ընթացքում միայն մի անգամ փոխվեց այն է հենց Էրդոանի ժամանակ Էրդոանի առաջի շրջանի ժամանակ երբ որ Գյուլենի հետ էր աշխատում այն ժամանակ կարուն էր անգամ այդպես էլ գոճում էին օրինակ քրդական կարուն հայկական կարուն էր գոճում որովհետև պատկերացրեք անգամ կործ ու զիմյաներին որոնք կրվել էին մարտային սպաննել որ փախել էին հետո Սիրիայෙන් փախել թույլադրվեց վերադառնալ առանց դժվարությունների sagan etgaron-ը գարչ տևեց այո եւ ասեմ որ փոկրամասություններն էլ հայերը օրինակ հատկապես շատ լավ որերան անցկացել են շատ լավ ժամանակներ անցկացնան ժամանակներ, մի անգամից հեշտացավ ամեն ինչ, մի անգամից դռները բացվեցին եւ հայերի նկատմամբ դրամա բանո դրամատրությունը ժողովրդի մեջ։ Միինչալ այդտեղ դես երևում է թե ինչքան հեշտ է այդ ժողովրդի մանիպուլացնելը, մի անգամից փոխվեց։ Ժողովուրդը մի անգամից ավելի լավ դրամատրվեց այդ կարճ ժամանակաշրջանում հայերի նկատմամբ։ Դրա համարไอսօր էլ ես միշտ ասում եմ թուրքո թուրքիո բեդդության թուրքիո գարաբարության ձերքում է տա թե ժողովուրդը ո՞նց է մտածում հայերի նկատմամբ կամ քրդի նկատմամբ սակայն երբ որ գյուլենի հետ այդ ժամբա բաժանում ունեցան իրենք միանգամից փոխեց իր քաղաքականությունը միանգամից կապվեց ազգամոլ ազգայնամոլների այդ վաչիստներին ու միանգամից փոխեց քաղաքականուն եւ ամեն ինչ վերացավ եւ ամեն ինչ ավելի դեժվատ եղա իհարկե դա փոխվեց հիմնականում քրտերի նկատմամբ միանգամից իրենց նկատմամբ սկսեց աշխատել իրենց դեմ սկսեց աշխատել հասկան կամած կամած փոխվեց դրամատություն նաեւ հայերի նկատմամբ կոնդալիջից հորցը հակալցում ես ու երկու հարց ունեմ։ Մի հարցը կուղեմ մեր հարգելի դիվանագետներին եւ մի հարցնալ պարոն Լոկմագյոզյանին։ Ուրեմն առաջին հարցը ինչքանով է իրական գնահատում Հայաստանի հնարավորությունները, այ խոսեցինք այդ հակաթուրքական բլոկների հետ կապված կնարկում եղավ։ Ինչու՞ չի օրինակ Հայաստանը նախաձեռնում, լինելով տարածաշրջանի բնիկ ժողովուրդ, ինչու՞ չի նախաձեռնում այդպիսի մի ծրագիր Իրանի եւ ըստուք մինչեւ Հուսեյն Կովկաս, Վրաստան բնիկ ժողովուրդների հետ կապված, նրանց ներկայացնելով турկական ոտանգը, ավել ճիշտ նրանք էլ մեր նման կամ մի քիչ շատ, մի քիչ-կիչ դժվաց ժողովուրդներ են։ Եվ այդ թվում նաև Ադրբեջանում ապրող բնիկ ժողովուրդների հետ ինչու են արվում քայլեր կամ եթե արվում են ինչքանով են դրանք լուրջ եւ ինչ հեռանեկարքա այդ ուղությամբ։ Եվ երկրորդ հարցը կներեք պարոն Լոկմագոզյանին առուჩից օկտվելով, եթե սահմանափակում չկա հարցերի։ Թուրքական պետության աջակցության գախնիկը որն է կամ այսպես ասած խորքային պետությունը ո՞րն է թուրքական դրանք օրինակ մենք լսել ենք տարիքատների մասին մենք լսել ենք տարիքատների լսել ենք ասենք ազգայնական կառույցների ազգայնամոլական ավելի ճիշտ իրենց ցողղայլերի եւ ավելի հին ասենք օրինակ լսել ենք սաբաթեացների մասին բայց մեր էս իմ թվարկածների արդեն ինքնաբես գավճուն են բայց ես կուզեի լսել ձեր կարծիքը որն է турկական խորքային պետությունը, որը որ տարբեր որ դեպքերում, տարբեր դժվարությունների ժամանակ ցույց է տալիս, որ Թուրքիան ամեն դեպքում ջրի չոր դուրս գա կամ նարաբունից քիչ կորուստներով շնորհակալություն։ Եվ Թուրքիայի եւ Ադրբեջանի բնիկ ղեկավարների հետ որոշակի աշխատանք կատարվել է եւ պարոն Լոկմագոժյանը եղել է եւ դրա վկան եւ դրա մասնակիցը։ Բայց դա ցavոք sorts-ը չի արվել պետության հովանոներք, այլ արվել է massնավոր անձանց կողմից հասարակական կազմակերպությունների միջոցով։ Ասենք, parz ասած, քանի դեռ փող ճարում էինք ինչ որ մարդկանցից, ինչ որ բաներանում էինք, մենք ունեինք հերոստատեսություն, մենք ունեինք գիտաժողովներ, մենք մարտիկ էինք ուղարկում Թուրքիա, այնտեղ հանդիպեն դերից են գալիս տարբեր, ասենք, զազաների իսլամացած հայր եւ այլն եւ այլն։ Բայց կը քրկնում եմ, դա շուտ massնավոր հիմա օրինակ նույն թալուշական հերուստատեսցնով էսօր չի աշխատում ասենք գաղափարական քաղաքական հողի վրա ես իմ ամերիկյան սպոնսորներից մեկը դվիճեցիդ հարցը մերավ չկա ֆինանսավորում չկա հերուստատեսություն Պետությանդ փորձեր արಿವೆ այս ներկայ իշխանությանդ անձամբ ես ես երեք անգամ գրավոր ներկայացել եմ եւ փորձեմ արել անվտանգության խորհրդում հարցդնել քննարկել որ մենք չպետքի արձագանքենք անվտանգության մարտարավերներին մենք պիտի ձևավորենք մեր անվտանգության միջավայրը եւ հիանալի նախադրյալներ կան Թուրքիայում դրանք ալևիներն են դրանք զազաներն են դրանք քրդերն են արնվազան etpes el hamshini hayre Azerbayjanum bnakananabar tahlishtnernen tathernen vorpes iranakan jorort avardner leznel che Թե կարողանում ենք ինչ որ համալսարաններում, բաներում, մեր ընկերներով կամ դրսի ինչ որ փողերով, բաներով ինչ որ մի բան անել, կարողանում ենք անել։ Թե չեն կարողանում բնականաբար, բայց այն ձևով, որ օրինակի համար պետության համար շատ փոքր փող, մեզ համար մեծ, բայց իրենց համար փոքր, այսինքն 1-2 միլիոն դոլար փողտային, ես անգամ ծրագիրներ ներկայացացի, ասեմ, եթե տվենք ինձ 12 տարի եւ տարին 12 միլիոն դոլար, ես Թուրքիան մասնատեմ կտոր-կտորս իր դնեմ ծեր առաճը։ Ուննա՞լ Ադրբեջանին կարող եմ ասել։ Ադրբեջանին մի տանկի փողը տվեք, դնենք աշխատենք, Ադրբեջանը վերացնենք։ 30 միլիոն, որ այդ օթանավը տալի առնում եք։ Պարզ չի, որ այդ 30 միլիոնի դեմ Ադրբեջանը 10 անգամ ավելատալու եւ 10 անգամ ավել օթանավը առնելու եւ դա զրոացվելու է։ Դա ըստերյցան բացի ներքաշվելու մրցավազքի մեծ զինյալ մեծ ոչինչ չի, չի տալի, որտեւ ոչ մեր անվտանգություննա ուժ եղածնում։ Ոչ էլ պարզապես ռուսական ռազմական շուկայենք ստեղծում իրան զենքը ցախելու համար մենք հանդես են գալիս որպես ռեկլամային րոլիկ այդ հարցում այսինքն ու այս մեջ աղմուկներն են գցում նայեք իմ համոզումը հետևյալն է հայաստանի անվտանգությունը խարսхваծ է պետականազուրկ ժողորդների հետ աշխատանքի վրա հայաստանը դրա կենտրոնը պիտի լինի եւ դրա դրոշակակիրը Չնչին գումարներ պետության ճափանիշներով հատկացնելով մենք ունենք հյանալի մասնագետներ, որոնցից մեկը պարոն Լոկմագյոզյանն է, ուրիշներն էլ կան, որոնք Թուրքիան գիտեն, Ադրբեջան մենք հայ աղջիկներ ունենք այսօր ես այստեղ, որ այնպես են Թալիշերեն խոսում, այնպես բան որ Թալիշը այդքան չգիտի Թալիշերն: Զրոյի սկսել են, զրո են ե, բայց 200.000 դրամ չեմ կարող ասում հսա փող չանենք, որ տանկ աշխատավարձ այդ գործը անեն: Ինչի մասին է խոսքը? Պարկավավճարներից են: Այդ պարկավավճար իրականությունը մեր պետությունը այսօր իջել առաջ է, առաջել մի բան չէր, բայց այսօր իջել է թագապետարանի խնդիրներ լուծելու մակարդակին։ Ցավոք սխտի մենք չենք տեսնում մեծ ծրագրեր։ Այն ամերիկացի խոսք ունի, ասում է think big, մինչև դու մեծ չմտածես, մեծ հարցերի մեջ չկնես, մեծ խնդիրներ չես լուծի։ Եթե խնդիրներ այդ ներքին գզվրտոցներ հր아րելով իշխանություն ողելնա, հարց չիննելու Կամ չգիտեմ, ասում են անվտանգությունը բանակ է, ասան են ժարիտարած կարտոշկա շատ ենք տալիս այս անգամ, ախր ժարիտարած կարտոշկով քնտիր չի լուծվում։ Պետք է բան անեն, քայքայել այդ երկիրը ներսից։ Երբոր ՍՍՀՄ-ի կամ Արևելյան բլոկի եւ Արևմտյան հակասությունը կար, 60000 տանկ ուներ Սովետը։ Բայց ինչ եղավ։ Արս գրակոչած երկիրը քանդեցին։ 21-րդ դարում երկրները ռազմական ապարդություն չեն գրում։ Էն որ ասում են Ղարաբաղի հարցը ունի ռազմական լուծում, ճիշտ են ասում։ Ոչ մենք կարանք Ադրբեջանի ոչինչ ասնես, որ ինքը մեզ։ Բայց սա ելումնա նրան, որ եթե մենք էս ռազմական լուծման ենք դնում, քնթիրը լուծում չունի։ Միակ տարբերակը մեր եւ Ադրբեջանի միջ, Ադրբեջանը դրոհելնա, իսկ Թուրքիայի պարագայինն էլ ես կարծում եմ Հայաստանի եւ Թուրքիայի միջև միջնորդ պետության ստեղծումն է որ մենք անմիջականորեն Թուրքիայից սահման չունենանք։ Ինչ ձևով, ինձ ձև բանով, տեսքով կներդ ուրիշ հարց այդ տեղքան իրավական հիմքերը այդ տեղքան, բայց սա շուտ մասնագիտական հարց է։ Ցավոք սրտի որևէ մեկը չի փորձում մասնագիտական խնդիրը լուծել, որովհետև պարզապես շատ բաներ չեն հասկանում։ Ահա։ Մի հատ լավ խոսք կա ասում, հա վերքից վրա աղ ավելացնել, հարգմանությունը դա է։ Ինչ որ ասեց արան, կարելի է եթե սկսենք խոսել այսօր դունչեք գնա, բայց խնդիրը նրանում է որ իրոք եթե լուրջ լուրջ փոփոխություններ չլինի, այս մեխանի անգամ ասել ենք եւ ասում ենք, ասма հեղափոխություն։ Հեղափոխությունը չմտավ արտաքին գործերի նախարարություն։ Հեղափոխությունը չմտավ մեր առանցքային դեսպանությունները որոնք որոնք կոչված են լուծելու գորը ընդհառաջ գնալու լուծելու այն հարցերին որը որից կախված է մեր եւ պետականությունը եւ ազգային շահերը հա դստեղ նստած են աղջիկներ որոնք Երևի ճաշնեփում եւ թվածներ են անում կա այսպես կոչված Դուք չեք قانում։ Երբեմն, հա, երբեմն որ մաման չի անում, դուք եք անում։ Հա, կա կա այսպես կոչված մենյուի նման մի բան, ինդիգրիենտներ է կոչվում։ Դուք պետք է իմանաք, որտեղ ի՞նչ եք դնում։ Եթե դիվանագիտը չգիտի այդ բոլորը, հա, երթականությունն ու չա։ Հա, տվո, տալիս է խառնումա իրը։ Հիմա մենք խոսում ենք Իսրայելի մեր քաղաքականության մասի։ Ես հիմա չեմ ուզում իշտեմ բամասայի մակարտակի։ Բայց մենք այսօր ճունենք արտաքին մեր քաղաքականությունը ճունի հայեցակարգ, ճունի կոնցեպտ, ճունի դոկտրինա։ Չգիտենք որտեղի՞ն պետք է արবি։ Էդ ի՞նչ է ասում, թարգապետարանի կարտոշկեխով բաներով ոչինչ չլնի։ Իսկ հնարավորությունները հիմա շատ-շատ ավելի են, քան թե եղել է անթարապես անցած տարիներին։ Եվ ես լրիվ համաձայն եմ, կա հիբրիդային պատերազմ։ Ինչքան էլ մենք լավա որ զինված ենք, լավ որ կարողանում ենք լավ կրակել, բայց գիտեք ինչ կա, եթե այս հարցերը չլուծեցինք, մի օր, մի օր այնքան կ... քայքայviat բոլորը, որ չենք հասկանա թե ինչ կատարվեց։ Խորթային միությունը ո՞նց փլուզվեց։ Մի հատ կրակոտ ճեղավ, չէ՞։ Գայսրություն փլուզվեց։ Հա, մի խոսքով հետևեք լրատվականին այս բոլոր բանը կա այնտեղ։ Շնորհակալություն։ Փաստունը դեռ երեք օքի նստած են երեքն նույն ցավով են տարապում, ինչ որ բարոն Պապյանը ասաց, այո, նույն ցավերով տողորված ենք մենք, մի մենք ժամանակին այս հատ համագործակցել ենք այսօր Ա, պարոն Պապյանեի գազագերբությունն իշպախտաբար չունի ոչ մի տեղ։ Իմ ճիշտ ես ունեմ մի հատ գազագերբություն, ես դա էլ չունի ոչ մի տեղ։ Պարոն Պապյանը ելի դիմել է լավատեսը, ፓստորեն Բեդությանը, ես չեմ դիմել Բեդությանը, որովհետև ես իրա տեսեմ, ես գիտեմ որ ես գիտեմ որ ոչ մի բան չի ստացվի Բեդյան հետ։ Ա, ինչոսս։ Yes, kis։ Իհարկե, եթե եթե հիմի նայենք Թուրքիան ո՞նց է լուծում այդ խնդիրները։ Թուրքիայում արդեն غان 1-ից ավել, իհարկե, բազմաթիվ գազագերբություններ, որոնց հիմնել է պետությունը կամ հովանավորում է պետությունը՝ ուղակի կամ անուղակիորեն։ Ամեր քթիտակը ղարսում, կենտրոնը ղարսում է գտնվում։ Մի գազագերբություն կա, իներևի մի օքի է այդ գազագերբության ամբողջ անթամական գազը, սակայն հակահայկական ամեն օր հակահայկական խնդիրներ է արձարձում։ Իհարկե խնդիր արձարձել ասած, բանը, մի ամեն օր minimum-ի հատ հոտված է դպում, դառածում է ինտերնետով եւ այն boiler suit 100%-ով 99-ը չի, 100%-ով սուտ։ Օրինակ՝ պատմում եք թե հոտվածի մեջը բեկակայ պատկանող քրդեր զինված թուրքական ճարմանով անցնում են դեպի Հայաստան, Հայաստանից գնում են դե Ղարաբաղ, Ղարաբաղում իրենք իրենց դեղերը ունեն, մարզվում են եւ այն դե ամենահայտակերես ամբողջ ժողովուրդը թուրք ժողովուրդը հավատում է դրան եւ իրենք էլ կրկնում են այդ ամենինջը։ Ոչ մեկը չի ասում թե Այո, <laughs> ախպեր, մենք ինչ պետություն ենք որ մեծ, ասա մեր շահմանով էսից գնում գալիս է, մենք էլ խոբար չենք։ Մեր զինվորները ինչ են անում այդ շահմանի վրա դա այդ այդ է, Թուրքի մտածելագերբը, ես էք իրեն տալիս են վերևից այդ բանը։ Մնացածը ինքը չի մտածում։ Ինքը վերցնում է, ինքը շարունակում է, ինքը փոխանցում է այդ դերեկոցիոնը, բայց չի մտածում։ Լավ, ախպեր, լավ, Հայաստանը օգնեց Ղարաբաղը օգնեց բայց մենք ինչ ենք անում մենք էլ այստեղ էստեղ սահմանունենք մենք էլ զինվոր ենք չէ այդ մենք ինչի՞ ենք կազմակերպում այդ զինվորեն նա այս խնդիրը մի քիչ ցավոտ խնդիր է իհարկե դժվար դար բարև գլիներ որ մենք էլ թուրքերի նման աշխատեինք այդ այդ արումով թուրքերից մի քիչ սովորեինք մեդությունը իհարկե ինչպես ասվեց վիդի ան են այդ ամենինչը ասական պետությունն իանում մնացել է մի քանի հոգու սերին շատ բաներ այդպես է այսօր շատ աշխատանքներ կան նայե որ կատարվում են անձն անձերի կողմից որը երկարանում պետության կողմից পিডին է գոնե պետությունը միտի հովանավորի է այդ մարդկանց որ այդ աշխատանքները անեն ամբողջ ասենք համասարան ակադեմիա եւ այլն կան որտեղ բաժիններ կան որ այդ gente rabidi anen ait girke piti gren ait ashghadank piti anen tesnunen vor che chi arvom inch inchvor anhad mi girke nergayatsnum mes vor tegh inke katarele ait ashghadank ashpapor qanov zer yegrord hartsin vor in zer ughvats pan churchiz mi massiner garzema indeg che mi adet garogh sport kain petutyan ayo Իսկ գalow խորքային pedutyana թե ինչ է խորքային pedutyona խորքային pedutyon հասկացությունը իհայտեկավ երբ որ ժենթուրկներից հետո ասենք որովհետեւ ժենթուրկերը այսինքն իդատական գուսակցությունը ԱՄՆ-ի մի քաղաքականություն արեց, որ ամբողջ մեղքը գցեց մի քանի հոգու վրա, նրանք է փախան արդեն, նրանք էլ չնրանց էլ չբնեցին Թալաթ Էնվերիեվան, որ իրենք էլ այդպես էլ ասում են, են, գրված կա, որ բանը գուսակցությունը չփախարակվի։ Եվ գուսակցությունը շարունակեց, ինչքան էլ որ փախարակված դեր իր արկ է, շարունակեց իր գործունեությունը, գործունեությունը շարունակեց անգամ Ոչ այդ Արնունովի արկե ը թուրք Թուրքիո պեդուտյան հիմնադրման ժամանակ եւ Թուրքիո պեդուտյոնը Աթաթյուրքի շուրջ հավաքվածները, բոլորը նրանք էին, բոլորը ժեն թուրքներ էին, որոնք այն անգլիացիների կողմից Մալթայի վին դարվել դադվելու համար, սակայն քանի որ Աթաթյուրքը մի 20 հատ դիմա թիվ չեմ հիշում, անգլիացի զինվոր իրենց սպաներով բռնել էին եւ սպառնում սպառնացել էր անգլիացիներին, որ բոլորին էլ կախաղան են անելու եթե այդ մարտքից աչք թողեք, անգլիացիները նախընտրեցին այդ այդ 20 հատ զինվորը փրկեն իրենց ինվորները կան արթարությունն հախտի բոլորին բաց թողեցին եւ համարյա բոլորը մի քան մի երկու օգի դալ بەرvec գնաց Եվրոպայevը բոլորը եգան Անคารա եւ նրան կազմեցին Թուրքիո այսօրবা Թուրքիո բեդության parlamente եւ Թուրքիո հողական հողականությունը շարունակեցին այս նույն մարտի նույն մարտի որոնք անմաստանվում էին հայոց ցեղասպանության պատճառով եւ գիտեին որ այսքան այսքան մարտ է իսպանացի մարտը այս մարտը խորքային բեդությունը կազմում է այն ժամանակ հামারիա թե խորքային բեդությունը մտած է Թուրքիո արտգործնախարարությունը հիմնականում եւ գախնի գործակալությունը գախնի գործակալությունը ինչի որովհետեւ գախնի գործակալությունը Թուրքիայի միթը հիմնված է բանի վրա Թեշկիլաթը մախսուսեի վրա դուկ գազմագերբություն որը ած գազագերբեց հայոց ցեղասպանությունը իսկ հայոց ցեղասպանությունը գազագերբողների ղեկավարները բոլորը իթիատականներ էին իսկ գադարողների մեծ մասը չերկեսներ էին այդ պատճառը ոչ թե այսօրել թուրքական գախնի գորձա գալուտիա մեջ տեսնում եք չերկեսական այդ երակը չերկեսական գորձոնը դասական չերկեսերին չեն թողնում բարձրանալ վերև այսինքն ղեկավար պոստերում չերկես չկա մի են կատարող անցնակազմի մեջ չերկեսները հիմնականում կան ռեկամա պոստերով իրենք շարունակում են եւ այդ արդեն է Թուրքիա քաղաքականության մեջ եւ Թուրքիա այդ արդ կորս նախարությունը այդ դի մեջը դեսնում եք բազմաթիվ անձեր որոնք նույն ազգանունները ունեն նույն ընտանիքի պատկանող մարդիկ են որոնք շարունակում են այդ tradition հիմա գարելիա իհարկե ավելի շատ խոսել այդ Թուրքիա ը դա խորքային մտության մասին, ասենք համ երկար կդեվի։ ը և այնպես է բիդի բաներ մտնենք, որ գուցե այստեղ հարմար ջիննի։ Ա դահլիճից հարցեր ունենք։ Ա ներեցեք մենակ մատ པարս խնդիր կաստե։ Հայաստանը ինքնուրույն ոչ այդքան բան ունի Թուրքիայի համար, ասես ինքը բացի տարածքը եւ այոս թեղասպանությունը։ Բայց Եվրոպան և Եվրոպայից Ռոպեին դուք այսպես որ ասում եք, ասում եք, որ մեծ ցանկություն ունեմ, որ այդտում են բան են անում, ավար են արցակվում են ավարի համար։ այն ժամանակ էլ հայր բանին Օսմանյան կայսրությունով համատար հարուստին։ Եվ այդտումին արցակվում են հայկական գյուղերի վրա եւ իրենց 탈անումին ու բանին անում եւ այլն։ Իմայս ռոպեին Հայաստանը Իրանց համար այդքան մեծ նշանակություն ունի, այսինքն միակ նշանակություն, որ Իրանց համար ունի, հետա որ կարողանան միանան միューズ թուրքական պետություններին, բայց որպես ավար կամ որպես, այսինքն, տարածք այդքան բան չի։ Այս ռոպեին իմ կարծիքով Ֆրանսիան ու Գերմանիան ամենա շատ վախենալու բանն ունեն, որովհետև թե հարուստ պետություններ են, եւ թե քաղաքակրթության առումով շատ ավելի բարձր են։ Եվ այնտեղ եսրոպայ մանավան Գերմանիան բավականաչափ թուրքեր են ապրում եւ շատ լավ կազմակերպված են եւ արեքստենս մտածենք մեր վեբերից Ռաֆիիի իջանում Խենտ ներ Ջալալեդդինը եւ շատ ուրիշ բաներ որ կարդում ես եւ հիմա բանը այդ իսլամական պետության գործերը որ տեսնում ենք որ ոնց են շարժվում այսինքն հիմնականում դիմացի ազգագնացության վախեցնելով Եվ Ահուսարսապ տարածելով այթում են բան են անում, գравում են։ Նույն գործը շատ հագիս ձևով կարող են Գերմանիաում ու Ֆրանսիաում իրականացնել եւ շատ ավելի մեծ օդ պատառներ ունենան։ Ես կարծում եմ, որ մեզամար թուրքական նեոօսմանիզմը չափից դուրս urchացած է։ Այսինքն մենք պետք է եւրոպեին վախենանք ավելի շատ քուրդերից որ Օսմանյանք այս բան հիմա դվա Թուրքիայի պլյուսումից հետո կարող են մեր համար մեծ խնդիրներ լինեն կամ թեկուզ Պարսկաստանի ադրբեջանական տարածքներից քան այդ պետք է վախենանք ներկայիս Թուրքիայի կառավարությունից ես իմ կարծիքն եմ ունակ։ Հիմա միանգամից մի քանի օգուտ ո՞նց է այնտեղ ես ամի դեմ ձեր ղարտիկի այդ որ քրտերը այսօր գասի եթե հաջողակ լինեն Այո, ինձ մեծ խնդրեմ կարաչանա մեծ համար, կան Թուրքիի հետ կապված, ասացան ես դրա համար չեմ անդեսում թուրքական վտանգը։ Միուս կամ այսօր Թուրքերը ունեն ավարի խնդիր չունեն։ Ավարի խնդիր հարստության արումով, փողի, ոսկու արումով խնդիր չունեն։ Թուրքերը այսօր խնդիր ունեն հողային ավարի արումով։ Եվ իրենք ուզում են ինչքան էլ եը դոկմենտի ուշացակ սկսում ես ասեցի դժբախտաբար շատ մարդիկ այսօր Հայաստանում կարծում են թե պանթուրկիզմը այլևս չկա թուրքերի մտքում ընդհանրակը այսօր պանթուրկիզմը ավելի շատ կարելի է ասել գոյտնունի թուրքի մտքի մեջ դեսեք եթե բատմոթյան ընթացքին նայեք եւ թուրքերի մտածելակերպին նայեք ոսմանյան սելջուկյան ժամանակաշրջանում նրանք շարունակ գալիս էին դեպի արևմուտք եւ իրենք միշտ մտածում էին դեպի արևմուտք ուզում էին գնան եւ արևմտեան պետություն դառնալ դրա համար իրենց առաջի պետությունը սելջուկյան առաջի պետությունը գոճվում էր սելջուկ լո ռումի դևլետի ռումի ռոմայական եւ հույներին գոճում էին ռում որըս հռովմիացի բիզանտիայի չէ եւ ուզում էին միշտ այդպես դառնան եւ իրենց ամբողջ բայդական կազմակերպվածությունը հիմնեցին հռոմեական բյուզանդական հիմքի վրա վա, եւ իրենց նպատակի վերջում հասան կոստանդնոպոլիսը, այսինքն բյուզանդյան արևելյան հռոմը գրավեցին իրենք դարձան արևելյան արևելյան հռոմի տիրակալները, արևելյան հռոմիացի դարձան թուրք մορք հասկացությունը իհարկե չկար Եվ իրենք շարունակ դեպի արևմուտք այդ կողմերն էին ուզում եւ հասան ինչեւ Վին Վիանա ու ոնցից արդեն 20 ագում անգման ժամանակաշրջանը սկսեց կամած կամած դանջեցին։ Սակայն այսօր եթե նայում եք հատկապես Էրդուանական քաղաքականությունը սա ների փոխված է այդ ուղղությունը դարիներ շարունակ եվրոպական միություն մտնելու ցանկությունից հետո Թուրքիան այսօր չի հայտնում եվրոպական միություն մտնելու ցանկություն։ Թուրքիան ընդհակարակ, այլևս մොරածավ այսօր չի խոսում Թուրքիան եվրոպական միությունը մտնել եւ չեն խոսում ինչ որ վիանա գնալ կravel եւ այլի մասի։ Այսօր Թուրքիայի ուղու ուղությունը եւ հայացքը ուղղուած արևելք։ Թուրքիան նայում է դեպի արևելք, ուզում է որ կը մենքս կսպոմ դրամասին խոսեցինք, ուզում են այդ թուրքական, թուրանական կայսրություն վերագանքնել։ Դե ยุโรปան մեկ է չկարողացան իրենք երբեք գրավել Աֆրիկայի մի մասը գրավեցին, արաբական երկներ գրավեցին եւ այլն, բայց տեսնում եք, այն ժամանակ որ գրավում էին, չէին գրավում թուրքական բեդությունը, այսինքն արաբի չէին գնում, դա իրենց համար հիներ եւ բաներ ե հեդամնաց էր իրենց ուզում էին ժամանակագից դառնալ։ Հիմա ուզում են Թուրքիան ուղымտունը վերցես դեպի արևելքի էկոնոմ։ Հիմա ուզում են մի նոր գայսրություն վերակազմավորել եւ այստեղ արդեն իր եղբայրներն են այսպես ասած այնտեղ նստած, խանգարող էլեմենտը, կարելի ասել, միայն Հայաստանն է։ Ոնց Հայաստան որ Հայաստանը այն ժամանակ խանգարում էր որ արևելքից ու Ջերամանն արևմուտք եւ Բիզանդիայի սխալ քաղաքական պատճառով ստացվեց որ իրենք մդանի վերջը այսօր Թուրքիան խանգարում է որ արևմուտքից թուրքական Թուրքիան մտնի արևելք եւ խանգարում է Խաներություն Հայաստան խանգարում է որ Թուրքիան մտնի դեպի արևելք ու իր ծրակիրը իր պանտուրանական ծրակիրը իր գործի եւ ես վերջին հարցը եւ ամփոփենք Իհարկե ես խաղаգասեր եմ, բայց մտածում եմ, որ ինչքան շատ թուրքիաններ գրավի կոնֆլիկտների մեջ, այնքան պիտի որ մեզ համար լավ լինի, եւ այս առումով Հա, իինչքան շատ կոնֆլիկտների մեջ ներգրավի, ənքան մեր ժամանակ չի ունենա մեզ համար եւ այս առումով մեր ձavor արևելքի երրորն օջախը, այստեղ տեսնում ենք, որ նոր ու շատ կտրուկ զարգացումներ են, խոսքը Իսրայելա-արաբական երկրների համերաշխության ալիքն է։ Այդ ալիքը ինչ կանի Թուրքիան, որովհետեւ տեսնում ենք, որ բավականին հիստերիկ արձագանք է Թուրքիայի մոնակ Միացալեհ միությունների եւ Իսրայելի հարաբերությունների բալավմանը շատ վատ արձագանք ինչ է արաբական երկրները կանխելու են կամ փոխելու են Թուրքիայի արտաքին քաղաքականության արևել-մերձավոր արևելքին ուղված քաղաքականության օրակարգը։ Ժամանակին թուրք տեսպաններից մեկը Շուկրուլեկտաղը մի հոդված էր գրել ոչ մեր 2.5 պատերազմի տեսություն։ Եվ բուներություն այն է որ պիտի Թուրքիան ի վիճակի լինի մի անգամից երկու շուկես ըստ պատերազմը ողնելու արևմուտքում հույների դեմ արևելքում հայերի դեմ եւ կես պատերազմ ներսում կրդերի դեմ Այսինքն Թուրքերը մշտապես այդ կոնֆլիկտներին պատրաստվում էին։ Այո, իրենք էլ են ասում, մենք խաղացել ու ենք, ուրիշենք հասկանում են, որ սերը մի բան է անգամ խաղացան նկատմամբ։ Իրականությունն ուրիշ է։ Իսկ իրականություն դրանք շահեր են պետությունների։ Մա այստեղ հարցը է հետերյալներ։ Հայաստանը վտանգ ներկայացում չինք, ինչքի՞ ինչ, ինչ կապ ունի Թուրքերի համար։ Թուրքիան գիտի, որ ինքը եկել է տիրել հայաստանի հողերին, անկախ դրանից հայաստանը այդ հողերն ու այդ հարստություն ուզում է, թե չի ուզում։ Ինքնին այդ փաստը արդեն վտանգ է Թուրքիայի կա համար։ Եթե բայց դրա ժառանգորդը չպետի լինի, որปիսի այդ վտանգը երբևէ իրականություն չդառնա, սա է։ Ես ինքս բանակցություններ եմ, բանակցել եմ, հիմա մի քիչ բացենք ժամանակին բուխարեսով, որովհետև մենք турքենացնում ենք, ախպեր մենք չենք ուզում, չէ զեզանից բան։ Եկեք հաշ տվենք եղբայրանանց, այս բա, այսօր թույլեր չենք ուզում, վաղը կու ու վաղը կու ժեղանակ ուզեք։ Ուրեմն մենք ձեզ այն օրը պետք է գցենք, որ հանկարծ ուզելը ձեր մտկով չանցնի եւ իրենք անում են անմեն ադրբեջանի ձեռքով։ Հայաստանը մարշեցնելու քաղաքականությունը Արցախի պատերազմ է, միանգամայն համացանն է մեզ։ Բարոնավասար, կ դա հայաստանը մաշեցնելու եւ վերացնելու քաղաքականություննա իրենք հաջողությամ դանում դա են տվեք դա արցախը լրիվ ամբողջությամ ադրբեջանի ինքը չի համաձայնվելու ինչա մադրիդյան սկզբունքները դա արցախը հանձնելու քաղաքականություննա ադրբեջանը ասում բա են բայց որ այդքան պրոադրբեջանական են ինչի՞ չի վերสน ու որտե՞ղ պետք չի վերսնի իհաս կոնֆլիկտնա պետք է այս կոնֆլիկտի արկայությունը հայաստանը ոչնչացման խնդիրա լուծում իրենց համար հետեւաբար Այ մենք պիտի սա հասկանանք, սկզբունքային հարցը հասկանանք, հետեւաբոր այո, ստեղծենք զանազան կոնֆլիկտներ։ Կոնֆլիկտներից ամենից խորքայինը, շարունակական եւ անընդունելի դա ներքին կոնֆլիկտներն է։ Այս որ մենք խոսում ենք եւ թուրքական հասարակությունը ինչքան էլ առերես էր Երևում, շատ միասնական, ասեմ 90%-ը, ի՞նչ գիտեմ, մուսուլման եւ այլն, ինքը շատ փախրուն հասարակություն啊, ներսում շատ էսպես բաներ կան, գծեր կան, էթնիկ արումովի հատկապես կրոնական արումով, այսինքն, եթե պատկասխասեք, մենակ 20%-ը ալևի է, որը, ու ասենք, ընդունենք շիա։ Դրանց մեջ զազա քրդեր եկան, 4-5 միլիոն մարդ մեզանից շատ են։ Էս ամեն մեկը հերանկարային ճույղա։ Այ այսինքն, ինչ կա, այո, մենք Թուրքիայի այնպեսի, ինչպես Իրանք էին ասում, մենք ձեզ այն օրը պետք է ցենք, որ ձեր մտków չանցնի Մեզանից որվե բան ուզելը, մենք էլ թուրքերին այն օրը պետք է ցենք որ իրանք մդկով չառսնի երբևէ հայաստանի վրա հարձակվելը։ Դա է անվտանգության խնդիրը։ Թե չէ մնացածը խոսակցությունն է որ սիրուն-սիրուն լայֆ են մտնում, այ դրանով թուրքերին չես կանգնեցնի։ Ինչպես Միշտ Պապյանի մդկերի այդ 100%-ը հավասար է երբեմն լինում է իշխոր բաներ։ Հայիմա տեսեք, երկու մասի գե բաժանել էի նախ շատ հետաքրքիր թեմա ինքը ասես ներքին։ Այս հարցի վրա ընդհանրապես ինձ թվում է մեր իշխանությունները՝ ի տարբերություն ղորթային տարիների ամբողջ քաղաքական մեխանիզմներին բացասաբապես ուշադրություն չեն դարձնում։ Իսկ դա շատ-շատ կարևոր է։ Հսկանում եք, որովհետև այսօր արդեն ասված է. երկիրը փլվում է ներսից, երկիրը փթում է ներսից։ Եվ ա Թուրքիայի արցում, տեսեք, արդյոք մեկիշոր մի բան անում ենք այդ ուղությամ թե՞ չէ։ Դրանք բոլորովին նոր փարցեր են, ես չգիտեմ, եվ պետքա տեղյակ լինել դրան, բայց սա շատ կարևոր է։ Հասկանում եք, ես անդատ Իսրայել եմ ասում։ Իսրայելը ինձ համար շատ հարցերում բարձրապես օրինակ է։ Հիմա տեսեք, եղավ մի դեպք, որը ներքին խնդիրը Ադրբեջանի, հա որ ես չեմ կարողանում որպես սովետական դվրոց անցած մարդ չեմ կարողանում ներեմ այն հանգամանքը որ Սաֆարովը տենց վիզը կտրեց մեր ուրեմն սպայը եկավ, դարձավ ազգայիներոց եւ ոչ մի բան չեղավ նրա այդ քայլի դեմ չեմ անում հիմա ավելի մի քիչ սարսափելի բաներ ասեմ տեսեք նույն Իսրայելը եթե որևէ մեկը իր ուրեմն Երկրի ժողովրդի դեմ կատարելա ոտնցುಕություններ եւ անցագործություններ։ Հա, 73 թվին արա ավելի հետ գնանք։ Այխման, հիշու՞մ եք։ Հա։ Արգենտինայից բերեցին Մարտուն Ցիկիրբաշկա արեցին, հա։ Արդյոք մենք չէինք կարող նոմամ մի բան անել, որ գոնե ես հագիստ կնեի։ Հսկանում եք։ Լավ, սա հարցի մյուս կողմն է։ Ուզում եմ ասեմ, սա այն հարցի շարունակությունն է, որ ներսից պետք է արবি բաներ։ Ինչ վերաբերում է անթանրապես Մերցարա ավերելյան քաղաքականության այսօրվա ռեալային, սա շատ լուրջ խնդիր է եւ էստեղ մենք շատ բաներ ունենք անելու։ Տեսեք, ամբողջ ճարաբական աշխարհը հիմա երում է, այսպես ասած, կապված այն դեպքերի հետ, մի երկու օր առաջ Թրամփը այնտեղ սորագրել տվեց Վախրեինի հետ, այtonedagh Միացյալ Արաբական Էմիրատների հետ, եւ սա շարունակվելու է 7-ից 8 երկիր կարծես թե գնալու այս ճանապարով։ Հիմա ի՞նչ է այստեղ տեղի ունենալու, տեսեք։ Սա մի կողմից շատ հետաքրիեր երևույթ է, մի կողմից էս բոլորը իհարկե ողոծած է Իրանի դեմ, ցունիզմի եւ շիաի ֆրոնտ բանաճակատներ են ստեղծվելու։ Ինչ պիտի անի Հայաստանը, որտեղ պիտի լինի Հայաստանի տեղը։ Մենք արաբական աշխարհի հետ ունենք հոյակապ հարաբերություններ, ունեցել ենք ամեն այն դեպքս, բայց հիմա մենք կարողանալու ենք ինչ-որ մի տեղ գտնել այն, ուրեմն վականսիան կոպիտ ասած, որտեղ մենք պետք է կարողանանք օգտք աղել, հա՞։ Արդյոք այդ բլոկային նորից վերադառնալով քաղաքականության մեջ, սա գիտեք ինչ կասա ոչ թե միայն պետության մակարդակով իրագործվող քաղաքականություն է, այլև սա այն այն դիվանագիտությունն է, եւ քաղաքականությունն է, որ կոչվում է ժողովրդական դիվանագիտություն, որ կոչվում է 스위트즌 դիպլոմացի։ Ահա, ես էլ հիմա մենք վեր ենք գացել, ասում ենք աշխարհazor ենք գազնելու 3 միլիոն մենք զինվոր պետք ունենանք։ Արդյոք մենք այդ 3 միլիոն քաղաքականության Խաղաղական գործիչներ, դիվանագետներ, չպետք է ունենանք արդյոք ունենալով համաշխարային ազգ լինելով անդերց։ Այս բաների վրա է որ պետքա ուշադրություն դարձնենք։ Ոչ թե դե գնալ այնտեղ ասել, որ մենք ուրեմն Հայաստան բերում ենք այնտեղ չի մանո Մարաբներ, չի մանո մուսուլմաններ, այնտեղ կարծեմ ճապոնացի ներ չինացիներն էլ սեցինք բանանել։ Ես չգիտեմ, չկա հասկանում եք այն դիվանագիտական Եվ այն քաղաքական կाգակակ, քաղաքական առանցքը, որի շուրջը մենք պետք է աշխատենք։ Սա ի՞ս կազ գիտ հնարավորություններն ունի։ Օգտագործեք, այս էլիտան ազգի օգտագործեք այդ բոլոր խնդիրների իրագործման համար։ Վերջնաճով կադրերն են, չէ՞, լույսում։ Ամեն ինչ, ասಮಾ Ստալինն ասել, դա դեռ Ստալինը չի ասել։ Կարծեմ հրոմեացինն են ասել։ Դիվանագետ չեմ, դիվանագետները խոսեցին դա ավելի լավ է։ Ես մի անգամ ասել եմ, որ պարոն Համասարտյան ձեր ասաց ը քնեդական գաղափարախոսություն է։ Դուք քնեդական գաղափարախոսություն եք ուզում, որը մենք չունենք այ այ դա է գաղափարախոսությունը պիտի լինի, իսկ թուրքերը ունեն դա է խնդիրը, թուրքերը ունեն, ինչպես որ ես ասեցի, 100 հա տարի է գոնե ունեն ինչ որ մի գաղափարախոսություն, որով առաջնորդվում են եւ ուզում է Էզալը գա, ուզում է Էրդուանը գա, դա ի՞նչ գարա ի քաղաքական կա, տունան ան ականջի քաշում են մի անգամից։ ե, աստը, դա է խորքային բետության իմաստը, դա է խորքային բետության աշխատը ոճը։ Մենք գաղափարախոսություն ունենք, բայց լրատվական ռադիոյի SZ վաճապը կարծում եմ դրան ուղված ջանկերից 1-ն է, ինչքան շատ լինեն նման հանդիպումներ։ Մյուս ամիս։ Նորակարություն պարոն է, հիմա Սաթենա կամ փոքր։ Ա մենք այսպես այս թեման իհարկե շատ երկար կարող ենք խոսել հատկապես նման բաներ խոսնել հատկապես նման աուդիտորիայի հետ բայց խոստանանք որ այստեղ արձարծված թեզերին նաև հաղորդումների շրջանակում կանրադառնանք պարոն Նաոսարյանն էլ մեր մշտական հյուրերից է լրատվական ռադիոյում պարոն Պապյանն ու իզից երկար են ռադիոյում իզից ռադիոյում երկար են Ամեն շոփատ, ամեն շոփատ մեկ հաղորդում ասեմ, որ պարոն Պապյանը երևի ամենաքիչ հաղորդում boasts թողած աղինակներից է։ Պարոն Լոկոմագեոզյանն էլ համարի այսպես 7 տարի։ Անտես Ի... որ եկեք եթե ամփոփիչ խոսքեր կա, հա, ուղղակի կարճ ամփոփենք թեման on emburchutyan piharket chank sparrum et haskanali e, bayts men karten 2 jam es teghank u khostanank vor hahortumneri shorchanakum en inchvor bas toghetsin ev paron papyan ev paron loquezian ev paron avasarzianin ev esq hyuren kalen ev arten temank sparank et hahortumneri shorchanakum hajort knarkum lineluem mius amis men kes knarkumneri format apahumank mer bazhanortayn garts az te da dur e galis am popich koskov ha karch Ես կարծում եմ, այո, մենք այս երկխոսությունը պիտի ակտիվորեն ողանանք, որովհետև մեզ համար է օգտակար, հա, լսել արձագանքը, որովհետև հարցերից կարելի է նաև եզրակացնել, թե ինչ-որսի գաղափարներ կան եւ ինչ-որսի ակնկալիքներ։ և, Եթե պետությունը չի անում, ը գուցե եւ պիտի փորձենք այսպես անհատներով ինչ որ մի բան անել, զարգանա։ Ցավոք սրտի մենք դեռiyevս մնում ենք ավելի շատ որպես անհատների ազգ, քան որպես պետությունը կազմակերպած հանրույթ։ Մեզ համար պետությունը մի տեսակ ավելի հասարակական կազմակերպությունների ձևաստացել, իսկ հասարակական կազմակերպությունները ստանձնում են պետականության ինչ որ դեր, հասկան։ Ա նախ նորից շնորհավորում եմ եւ շնորհակալություն եմ այտում դրատական իհարկե շատ բարձր կարգ պրոֆեսիոնալիզմի շեմին կանգնած ես կարծում եմ կառույցը եւ այն դեպքում ծեր հաղորդումները ծեր հաղորդումները շահկաներ են տարբերվում են շատ հաղորդումներից ես մասնավորապես նկատի ունեմ քաղաքական ուղղվածությունը մենք միշտ կլինենք դես հետ Իսկինչ վերաբերի ցանկություններին արդեն ասված ասում ենք ցավալի է իհարկե սա ամենбаն երևի իր պատճառներն ունի մենք չենք ունեցել պետականություն չենք ունեցել չի գիտեմ այնտեղ դիվանագիտություն մի այמי բանկա այստեղ եթե մենք հիմա շատ ենք խոսել արայի հետ եթե այդ մասին շատ ենք խոսել եթե մեր դիվանագիտություն ինչ որ մի փոքր պետք է լսի եւ շարունակի մեր հայրենի քաղաքացինությունը Հաջորդ տարին շատ կարևոր տարի է, հա? Եվ նա եթե, եթե դա, դա այդ առիթից շոկտվենք մենք հնարավորին սահմաններում, ես կարծում եմ մեծ բան բացողած կլինենք եւ պետք է պատմությունը պատտտեցնել ոչ թե միայն այս 70 տարվա շրջանակներում, այլ գնալ առաջին առաջին, առաջին հա ուրեմն հանրապետության դիրքերից ելնել եւ շարունակել, որբիզի կարողանան այն հարցերը, որոնք դրվելու են եւ դրվելիք են, կարողանան դրան շուրջ զբանակցություններ։ Իսկ ինչ ասեմ, մեր մեր իշխանություններին ցանկանում եմ մախտում եմ լինել Քրիստոսի խոսկերով աղավնու նման միամիտ, նրանք ավելի միամիտ են քան աղավնին, բայց ոցերի ց ավելի ոցերի ց ավելի, ավելի ուրեմն խորամիտ որ երևի պակասում է։ Այո, մեր ամբողջ խոսքը Թուրքիո մասին է, որտեղ որի մեր գլխավոր ռոբլեմն ենք տեսնում, մեր գլխավոր ռոբլեմն է արդեն վաղուց։ Մենք էստեղ վտանգ ենք տեսնում Թուրքիայից իհարկե։ Խնդիրը Թուրքիայից միայն ցեղասպանության հողերի խնդիր եւ այն չէ այլ նաև ամիչեական օրենք մենք վդանք ենք տեսնում մենք այսօրэл գոյության վդанգի տակ ենք մենք գոյություն ունենալ չունենալով դանդի տակ ենք եւ դա կունենանք այնքան ժամանակ ինչքան Թուրքիան գոյություն ունի եւ այդ պատճառով բարոն Պապյանը դրա մասին խոսեց Թուրքիան ա վերվել եւ այլն եւ այո Թուրքիայի Թուրքիայից կապված մի այն մի քնթիր գա որ եթե ตุրքիան գույտն չունենա մենք այլևս հագիս ճունչ կկաշենք մինչև այդ հագիս ճունչ չգա մեզ համար եւ ոնց կլինի դա կան իհարկե մարտիկ մեր մոդել վերջերս խոսեցինք դրա մասին նաեւ որ մտածում են մենք зенքի ուժով ตุրքիային ձنگի կգերենք եւ այլն եւ այլն ես դա մի քիչ մի ամից գեցված կեմ դեսնում եւ Թուրքիան դրամատիկ խոսվեց իմ ճալոս մի այն մի ճանապարհ կա Թուրքիան որ այլեւս վտանգ չներկայացնի մեզ Թուրքիան ներքին ներկուս ներ պետք է քանդվի եւ դա շատ հեշտ է իրականում ճիշտ է պարոն բապյանը որ ասում է որ դվեք մեզ, մեզ մի քիչ կարելիություն եւ մենք Թուրքիան քանդենք ու դանք ծես կամ դուք էլ կարող այդ բանը անեք իսկ ինչի՞ չեք անում կարելի ասել պետությանը կարելի է այդ բանը ասել իրականում այո չի թեಷ್ಟե որովհետեւ քիչ առաջ ասեցի որ թուրքերը իրենք միշտ ասում են դա թեվավոր խոսքի արդեն որ թուրքիան գազմված է 70-ի 72-ս ու կես ազգությունից դե հիմի մտածեք այդ 72-ս ու կեսը քիչ թե շատ միավորել էս միտեղ հաջող մի քիչ անհաջող Ա, եթե adio 82-ս ու գեզ ազգությունը մտածեն միանգամից գլխի ընդնեն թե իրենք տարբեր ազգ են ինչ կլինի նույն օրին կընգնի Թուրքիան ինչ որ սովետը այսօրին անցավ Շնորհակալություն եւս մեկ անգամ շնորհակալություն մեր բանախոսներին Արապապյան, Արման Նավասարյան եւ Տիրան Լոկմագյոզյան, մեր բաժանորդներին եւ իհարկե Դորսին մեզ այստեղ հյուրընկալելու համար։ Շատ շնորհակալություն, ոչ միայն մյուս ակումբ ակումբային հավաքը, կսպասենք բոլորի եւս արդեն հաջորդ մեր կնարկմանը։ Շնորհակալություն։